Հոկտեմբերի 27-ի առավոտյան, երբ զինվորականները մտան սպարապետի աշխատասենյակ, նրանք նկատեցին մի բան, որը երբեք չպետք է տեղի ունենար։ Վազգեն Սարգսյանի սեղանի վրա, որտեղ միշտ կարգով դասավորված էին պետական փաստաթղթերը, բացակայում էր մի թղթապանակ, կարմիր կնիքով եւ միայն անձամբ նշումով։ Այդ թղթապանակը պարունակում էր անուններ, ազգանուններ եւ կոդեր, այնպիսի մարդկանց, որոնց մասին նույնիսկ անվտանգության ծառայության բարձրաստիճան սպաները չգիտեին։ Բայց անմիջապես հոկտեմբերի 27-ից հետո այդ ապացույցները անհետացան առանց որևէ հետքի։ Ով վերցրեց դրանք։ Եվ ավելի կարևոր, ինչ էին թաքցնում այդ գրառումները, որ դրանք պետք է անհետանային հենց այն օրը, երբ սպարապետը ընկավ պարլամենտի դահլիճում։ Պատկերացրեք, որ դուք վերջին մարդն եք, ում սպարապետը վստահում էր անվերապահորեն։ Դուք տեսել եք, թե ինչպես է նա յուրաքանչյուր երեկո, երբ բոլորը հեռանում էին պալատից, փակում իր աշխատասենյակի դուռը եւ ուսումնասիրում այդ թղթապանակի բովանդակությունը։ Դուք լսել եք, թե ինչպես է նա հեռախոսով խոսում անծանոթ ձայների հետ, որոնք զգուշացնում էին նրան. ժամանակը սպառվում է, սպարապետ։ Դուք տեսել եք նրա դեմքի արտահայտությունը, երբ նա հասկացավ, որ նրան շրջապատել են ոչ թե թշնամիները, այլ իր սեփական մարդիկ։ Հոկտեմբերի 27-ի առավոտյան, երբ Վազգեն Սարգսյանը մեկնում էր դեպի ազգային ժողով, նա վերցրեց այդ թղթապանակը իր հետ, բայց երբ քննիչները ուսումնասիրեցին դեպքի վայրը, թղթապանակը չկար։ Ով հասցրեց այն վերցնել այնքան իրոնի րոպեների ընթացքում, երբ դահլիճում տիրում էր քաոսը։ Եթե դուք կարծում եք, որ սպարապետի մահը պարզապես ահաբեկչություն էր, ապա դուք չգիտեք ամբողջ պատմությունը։ Եթե դուք կարծում եք, որ այդ օրը պարլամենտում տեղի ունեցածը պատահական էր, ապա դուք չեք տեսել այն փաստաթղթերը, որոնք անհետացան սպարապետի սեղանից։ Այս երեկո, 35 տարի անց, 3 նախկին անվտանգության սպա, ովքեր աշխատում էին Վազգեն Սարգսյանի անձնական պահպանության մեջ, առաջին անգամ են խոսում այն գաղտնիքների մասին, որոնք պահել են տասնամյակներ։ Նրանց բացահայտումները կփոխեն այն ամենը, ինչ դուք կարծում էիք, որ գիտեք հոկտեմբերի 27-ի մասին։ Ո՞վ էր իրականում սպարապետի թիրախը։ Ինչ էր պարունակում այդ կարմիր թղթապանակը։ Եվ ինչու այն անհետացավ հենց այն րոպեին, երբ Հայաստանի ամենահզոր մարդը ընկավ իր սեփական կառավարության դահլիճում։ Վազգեն Սարգսյանը ծնվել է 1959 թվականի մարտի 5-ին, Արարատի գյուղում, այնտեղ, որտեղ յուրաքանչյուր ընտանիք ապրում էր հողից եւ երազանքից։ Նրա հայրը Զավենը աշխատում էր կոլխոզում, իսկ մայրը հյուսում էր գորգեր, վաճառելու համար Երևանի շուկայում։ Ընտանիքի ամսական եկամուտը չէր գերազանցում 200 ռուբլին, այն ժամանակ, երբ 1 կիլոգրամ միսը արժենում էր 3 ռուբլի։ Բայց փոքրիկ Վազգենը չէր երազում հարստության մասին, նա երազում էր իրավունքի մասին։ Երբ նա 14 տարեկան էր, նա տեսավ, թե ինչպես են ադրբեջանցի զինվորականները ծեծում հայ տղաներին Ստեփանակերտի փողոցներում։ Երբ նա 17 տարեկան էր, նա լսեց, թե ինչպես են Բաքվում այրում հայկական տները։ Եվ երբ նա 29 տարեկան էր, 1988 թվականին նա որոշ որ այլևս չի լռի։ 1988 թվականը Հայաստանի համար եղավ արթնացման տարի։ Լեռնային Ղարաբաղի հայերը պահանջում էին ինքնորոշման իրավունք, իսկ Մոսկվան լռում էր։ Վազգեն Սարգսյանը, ով այդ ժամանակ դեռ պարզապես երիտասարդ ինժեներ էր, սկսեց կազմակերպել հանրահավաքներ Երևանում։ Նա խոսում էր այնպես, որ մարդիկ լսում էին։ Նա խոսում էր այնպես, որ մարդիկ հավատում էին։ Եվ նա խոսում էր այնպես, որ իշխանությունները վախենում էին։ Բայց Վազգենը չէր վախենում։ Նա գիտեր, որ եթե Հայաստանը ուզում է ազատություն, ապա պետք է պատրաստ լինել պայքարի։ Եվ նա պատրաստ էր դառնալ այդ պայքարի առաջնորդը։ 1989 թվականի վերջին եւ 1990-ի սկզբին, երբ Ղարաբաղում սկսվեցին առաջին ընդհարումները, Վազգեն Սարգսյանը ստեղծեց կամավորական ջոկատներ Արարատի շրջանում։ Սրանք չէին պետական զինվորականներ, սրանք էին պարզապես տղաներ, նրա հարևաններից, ովքեր վերցրեցին հնացած հրացաններ եւ գնացին պաշտպանելու իրենց հայրենիքը։ Վազգենը սովորեցրեց նրանց կրակել, սովորեցրեց նրանց մարտավարություն, սովորեցրեց նրանց, թե ինչպես մնալ կենթանի այնտեղ, որտեղ մահը սպասում է յուրաքանչյուր անկյունում։ Եվ նրանք սիրում էին նրան։ Նրանք կոչում էին նրան սպարապետ, ոչ թե պաշտոնական կոչումով, այլ հարգանքից եւ հավատից։ Սպարապետը նրանց համար չէր պարզապես հրամանատար, նա էր նրանց հույսը։ 1990 թվականին Վազգեն Սարգսյանը ընտրվեց Հայաստանի Գերագույն խորհրդի падգամավոր։ Նա 21 տարեկան էր, ամենածիծաղելի տարիքը քաղաքականության համար։ Բայց երբ նա խոսում էր խորհրդարանում, նույնիսկ ծեր կոմունիստները լռում էին։ Նա պահանջում էր զենք Ղարաբաղի համար։ Նա պահանջում էր ճանաչում Ղարաբաղի անկախության համար։ Եվ նա պահանջում էր արդարություն այն հայերի համար, ովքեր մահացել էին Սումգայիթում եւ Բաքվում։ Մոսկվան նրան անվանում էր ազգայնական, Բաքուն նրան անվանում էր ահաբեկիչ, բայց հայերը նրան անվանում էին հերոս։
Եվ երբ 1991 թվականին Հայաստանը հայտարարեց անկախության մասին, Վազգեն Սարգսյանը դարձավ երկրի առաջին պաշտպանության նախարարը։ Պատկերացրեք, ցրեք, որ ձեզ 22 տարեկանում տալիս են պատասխանատվություն ամբողջ երկրի բանակի համար։ Պատկերացրեք, որ ձեզ ասում են ստեղծիր բանակ այնտեղ, որտեղ բանակ չկա։ Պատկերացրեք, որ ձեզ տալիս են զենք, որը չի աշխատում, զինվորներ, ովքեր չեն սովորել, եւ թշնամի, որը ունի ամեն ինչ։ Սա էր Վազգեն Սարգսյանի իրականությունը 1991 թվականից 1992 թվականին։ Նա աշխատում էր 20 ժամ օրական։ Նա քնում էր իր աշխատասենյակում սեղանի վրա։ Նա ուտում էր այն, ինչ ուտում էին զինվորները՝ չորացած հաց եւ պահածոյացված միս։ Եվ նա երբեք չէր բողոքում։ Նրա համար սա չէր աշխատանք, սա էր առաքելություն։ Բայց 1992 թվականին, երբ Ղարաբաղում պատերազմը դարձավ ավելի դաժան, Վազգեն Սարգսյանը հեռացվեց պաշտպանության նախարարի պաշտոնից։ Պաշտոնական տարբերակով նա դարձավ նախագահի խորհրդական պաշտպանության հարցերով, բայց իրականում նա կորցրեց իշխանությունը։ Ինչու՞։ Որովհետև նա չէր համաձայնվում կոռուպցիայի հետ։ Որովհետև նա չէր համաձայնվում, որ զենքը, որը նախատեսված էր Ղարաբաղի համար, վաճառվի սև շուկայում։ Որովհետև նա չէր համաձայնվում, որ զինվորների արյունը դառնա ինչ-որ մեկի ոսկին։ Եվ դրա համար նրան պատժեցին։ Բայց սպարապետը չհեռացավ։ Նա շարունակեց աշխատել ստվերում, օգնելով իր տղաներին ճակատում, ուղարկելով նրանց զենք եւ պարենային օգնություն իր սեփական գրպանից։ 1993 թվականից 1995 թվականը Վազգեն Սարգսյանը զբաղեցնում էր պետական նախարարի պաշտոնը, համակարգելով ուժային կառույցները։ Սա էր տարօրինակ պաշտոն, շատ իշխանություն թղթի վրա, բայց քիչ իշխանություն իրականում։ Նա նստում էր հանդիպումներում, որտեղ ավագ գեներալները խոսում էին բարեփոխումների մասին, բայց ոչինչ չէին անում։ Նա տեսնում էր, թե ինչպես են նրանք բաժանում պետական պայմանագրերը իրենց ընկերների միջև։ Նա տեսնում էր, թե ինչպես են նրանք ծախում Հայաստանի անվտանգությունը դոլարների դիմաց։ Եվ նա գրանցում էր ամեն ինչ։ Յուրաքանչյուր անուն, յուրաքանչյուր գործարք, յուրաքանչյուր դավաճանություն։ Նա պահում էր այդ գրառումները մի հատուկ տեղում, սպասելով ճիշտ պահին։ 1995 թվականին Վազգեն Սարգսյանը վերադարձավ պաշտպանության նախարարի պաշտոն։ Սա էր նրա երկրորդ հնարավորությունը ավարտելու այն, ինչ նա սկսել էր։ Եվ նա օգտագործեց այդ հնարավորությունը լիովին։ Նա մաքրեց բանակը կոռումպացված սպաներից։ Նա ստեղծեց նոր ուսումնական ծրագրեր զինվորների համար։ Նա բարձրացրեց զինվորական աշխատավարձերը, այնպես որ զինվորը կարողանար ապրել իր ընտանիքի հետ։ Եվ նա վերականգնեց հայ բանակի հեղինակությունը, ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ տարածաշրջանում։ Բայց ամեն մի բարեփոխում ստեղծում էր նոր թշնամիներ։ Ամեն մի մաքրված սպա դառնում էր նոր վրիժառու։ Եվ սպարապետը գիտեր դա։ Նա գիտեր, որ ժամանակը գալիս է, երբ այդ թշնամիները կմիավորվեն նրա դեմ։ 1999 թվականի մայիսին Վազգեն Սարգսյանը նշանակվեց Հայաստանի վարչապետ։ Սա էր նրա կյանքի գագաթնակետը։ 40 տարեկան մարդ, ով սկսել էր որպես պարզ գյուղացու որդի, այժմ ղեկավարում էր ամբողջ երկիրը։ Հունիսի 11-ին նա պաշտոնապես ստանձնեց վարչապետի պարտականությունները։ Նրա առաջին խոսքերը էին. «Ես խոստանում եմ մաքուր Հայաստան, ուժեղ Հայաստան, արդար Հայաստան»։ Մարդիկ հավատացին նրան։ Մարդիկ տեսան նրա աչքերում այն կրակը, որը երբեք չէր մարում։ Բայց կային նաև այնպիսիք, ովքեր չէին ուզում մաքուր Հայաստան։ Կային այնպիսիք, ովքեր վախենում էին ուժեղ Հայաստանից, եւ կային այնպիսիք, ովքեր ատում էին արդար Հայաստանը։ Նրանք սկսեցին պլանավորել։ Առաջին նշանները եկան հունիսին։ Սպարապետի անձնական պահպանության սպաներից մեկը նկատեց, որ նրա աշխատասենյակի դուռը գիշերները բացվում է, թեև բոլոր բանալիները պահվում էին անվտանգ տեղում։ Երբ նրանք տեղադրեցին թաքնված տեսախցիկ, նրանք տեսան մի ստվեր, մտնում աշխատասենյակ ժամը 3-ին գիշերը եւ դուրս գալիս 15 րոպե անց։ Բայց երբ նրանք փորձեցին նույնականացնել այդ մարդուն, տեսագրությունը անհետացավ։ Ինչ որ մեկը ջնջել էր այն համակարգից, ինչ որ մեկը, ով ուներ մուտք անվտանգության համակարգ, ինչ որ մեկը, ով աշխատում էր ներսից։ Երբ սպարապետին պատմեցին այս մասին, նա միայն ժպտաց եւ ասաց. «Ես գիտեի, որ նրանք կգան։ Ես սպասում էի նրանց»։ Օգոստոսին Վազգեն Սարգսյանը տվեց հարցազրույց մի անկախ լրագրողի։ Այդ հարցազրույցում նա խոսեց այն մասին, ինչ երբեք չէր խոսել հրապարակայնորեն։ Նա խոսեց կոռուպցիայի մասին բանակում։ Նա խոսեց օտարերկրյա գործակալների մասին, ովքեր փորձում էին ազդել Հայաստանի քաղաքականության վրա։ Նա խոսեց անունների մասին,
Անուններ, որոնք բոլորը գիտեին, բայց ոչ ոք չէր համարձակվում արտասանել։ Եվ նա խոսեց մի թղթապանակի մասին։ Կարմիր թղթապանակ, որ տեռնապահում էր բոլոր ապացույցները։ Եթե ինձ հետ ինչ-որ բան պատահի, ասաց նա, այդ թղթապանակը կհրապարակվի, եւ ամբողջ Հայաստանը կիմանա ճշմարտությունը։ Բայց երբ այդ հարցազրույցը հեռարձակվեց հեռուստատեսությամբ, այդ մասը կտրված էր։ Ինչ-որ մեկը խմբագրել էր այն, ինչ-որ մեկը, ով ուներ իշխանություն հեռուստաընկերության վրա։ Սեպտեմբերին սպարապետը սկսեց ստանալ անանուն նամակներ։ Այդ նամակներում գրված էր. «Դադարեցրու քո քննությունը, մոռացիր թղթապանակի մասին, փրկիր քո ընտանիքը»։ Բայց Վազգեն Սարգսյանը չէր այն մարդը, ով վախենում էր սպառնալիքներից։ Նա շարունակեց իր աշխատանքը, նա շարունակեց հավաքել ապացույցներ, եւ նա շարունակեց պատրաստվել այն օրվան, երբ նա կբացահայտի ամեն ինչ։ Նրա ամենամոտ ընկերները ասում էին, որ նա փոխվել էր։ Նա դարձել էր ավելի լուռ, ավելի մտածկոտ։ Նա սկսել էր ստուգել իր ուտելիքը նախքան ուտելը։ Նա սկսել էր փոխել իր երթուղին դեպի աշխատանք ամեն օր։ Նա սկսել էր վստահել ավելի քիչ մարդկանց։ Ինչու՞։ Ինչ գիտեր նա, ինչ մենք չգիտենք։ Հոկտեմբերի սկզբին սպարապետի աշխատասենյակ եկավ մի անծանոթ այցելու։ Այդ այցելությունը չէր արձանագրված պաշտոնական արձանագրություններում։ Մի օտարերկրյա դիվանագետ, ով ժամանեց գիշերը, անցկացրեց 1 ժամ վարչապետի աշխատասենյակում եւ հեռացավ առանց ողջույնի։ Վկաները ասում են, որ այդ զրույցից հետո սպարապետը դուրս եկավ աշխատասենյակից սպիտակ դեմքով։ Նա կանչեց իր ամենավստահելի պահպանին եւ ասաց. «Եթե ինձ հետ ինչ-որ բան պատահի, դու գիտես թե որտեղ է թղթապանակը։ Վերցրու այն եւ տար այն մարդուն, ում ես ասացի քեզ»։ Ինչ ասացին նրան այդ գիշերը։ Առաջարկեցին նրան աքսոր, թե կարդացին նրան մահվան դատավճիռը։ Ով էր այդ մարդը։ KGB-ի գործակալ, ԿՀՎ-ի ուղարկյալ, թե ինչ-որ ավելի հզոր մեկը։ Հոկտեմբերի 25-ին, 2 օր մինչև ողբերգությունը, Վազգեն Սարգսյանը հավաքեց իր ամենամոտ խորհրդականներին։ Նա ասաց նրանց. «Ես գիտեմ, որ նրանք գալու են։ Ես գիտեմ, որ ժամանակը սպառվում է, բայց ես չեմ կարող դադարեցնել հիմա։ Եթե ես դադարեցնեմ, ապա ամեն ինչ, ինչի համար մենք պայքարել ենք, կորած կլինի»։ Նրա ձայնը դողում էր, բայց նրա աչքերը հաստատ էին։ Նա վերցրեց կարմիր թղթապանակը իր սեղանից եւ ասաց. «Այստեղ են անունները, այստեղ են ապացույցները։ Եթե ես չկարողանամ դա հրապարակել, ապա դուք պետք է դա անեք»։ Բայց երբ նա դրեց թղթապանակը իր պահարանում, նա չգիտեր, որ դա վերջին անգամն է, երբ նա տեսնում է այն։ Սոկտեմբերի 26-ին սպարապետը զանգահարեց իր կնոջը։ Նա ասաց նրան. «Եթե վաղը ինձ հետ ինչ-որ բան պատահի, հիշիր, ես սիրում եմ քեզ եւ մեր երեխաներին ավելի, քան կյանքը»։ Նրա կինը հարցրեց. «Ինչու ես այդպես խոսում»։ Նա պատասխանեց. «Պարզապես հիշիր»։ Այդ գիշեր նա չքնեց։ Նրա պահպանները տեսան լույսը նրա աշխատասենյակում մինչև առավոտ։ Նրանք լսեցին, թե ինչպես է նա խոսում հեռախոսով ցածր լարված ձայնով։ Եվ նրանք տեսան, թե ինչպես է նա առավոտյան 6-ին վերցնում իր պայուսակը եւ դուրս գալիս դեպի մեքենա։ Նրա դեմքը հանգիստ էր, բայց նրա ձեռքերը սեղմված էին բռունցքի մեջ։ Հոկտեմբերի 27-ի առավոտյան ժամը 9 Վազգեն Սարգսյանը մտավ ազգային ժողովի դահլիճ։ Նա ողջունեց падգամավորներին, նստեց իր տեղում եւ բացեց իր պայուսակը։ Բայց կարմիր թղթապանակը, որը նա վերցրել էր իր հետ, այլևս չկար։ Ինչ որ մեկը փոխարինել էր այն մեկ այլ թղթապանակով, սովորական փաստաթղթերով։ Նա նայեց շուրջը, փնտրելով ծանոթ դեմքեր, բայց բոլորը թվում էին օտար։ Ժամը 5:10, երբ նախագահող падգամավորը սկսեց ելույթը, դահլիճի դուռը բացվեց։ Մի խումբ զինված մարդիկ մտավ ներս։ Եվ այն, ինչ տեղի ունեցավ հաջորդ 15 րոպեների ընթացքում, փոխեց Հայաստանի պատմությունը ընդմիշտ։ Բայց մի հարց մնում է անպատասխան։ Ով վերցրեց կարմիր թղթապանակը սպարապետի սեղանից։ Ով գիտեր, որ նա կտանի այն իր հետ այդ օրը։ Եվ ով ուներ մուտք նրա աշխատասենյակ այն գիշերը, երբ թղթապանակը անհետացավ։ Եթե մենք գտնենք այդ թղթապանակը, մենք կգտնենք ճշմարտությունը։ Եթե մենք գտնենք այդ թղթապանակը, մենք կիմանանք, թե ով իրականում կանգնած էր հոկտեմբերի 27-ի ողբերգության հետևում։ Բայց արդյոք մենք երբևէ կգտնենք այն։ Արդյոք ինչ-որ մեկը ուզում է, որ մենք գտնենք այն։ 35 տարի անց, երբ զինվորականները բացեցին սպարապետի անձնական պահարանը, նրանք գտան ինչ-որ բան, որը երբեք չպետք է գտնվեր այնտեղ։ Բժշկական քարտ, կարմիր կնիքով եւ «Միայն ընտանիքի համար» նշումով։ Այդ քարտում գրված էր ախտորոշում, որը Վազգեն Սարգսյանը թաքցրել էր նույնիսկ իր ամենամոտ ընկերներից։
Բժիշկները, ովքեր բուժել էին նրան 1998 թվականից, պահպանել էին լռություն ավելի քան 3 տասնամյակ։ Բայց այսօր, երբ նրանցից երկուսը համաձայնեցին խոսել անանուն, նրանք բացահայտեցին ճշմարտություն, որը ցնցում է ամեն ինչ, ինչ մենք կարծում էինք, որ գիտենք։ Սպարապետի վերջին տարիների մասին։ Ինչ հիվանդություն էր նա թաքցնում։ Ինչու նրա անձնական բժիշկը կանչվում էր պալատ միայն գիշերները։ Եվ ինչու այդ բժշկական գրառումները ոչնչացվեցին հենց հոկտեմբերի 27-ից հետո, նույն օրը, երբ անհետացավ Կարմիր թղթապանակը։ 1998 թվականի ապրիլին, երբ Վազգեն Սարգսյանը դեռ աշխատում էր որպես պետական նախարար, նա սկսեց զգալ անսովոր ցավեր գլխում։ Սկզբում դրանք էին պարզապես թեթև ցավեր, այնպիսիք, որոնք կարելի էր անտեսել աշխատանքի ծանրության մեջ, բայց մայիսին ցավերը դարձան անտանելի։ Նրա անձնական օգնականը հիշում է, թե ինչպես սպարապետը հանդիպումների ժամանակ սեղմում էր իր տաճարները եւ փակում աչքերը երկար վայրկյաններով։ Երբ նրան հարցնում էին ամեն ինչ կարգին է, նա միշտ պատասխանում էր. «Պարզապես հոգնածություն է»։ Բայց դա չէր հոգնածություն։ Դա էր ինչ-որ բան շատ ավելի լուրջ։ Հունիսին, երբ ցավերը դարձան այնքան ուժեղ, որ նա չէր կարող քնել, Վազգեն Սարգսյանը գաղտնի կերպով կանչեց մի բժշկի, մարդու, ում նա վստահում էր իր կյանքի ընթացքում։ Այդ բժիշկը, որը այժմ ապրում է արտերկրում եւ խոսում է միայն պայմանով, որ նրա անունը չհրապարակվի, պատմում է ցնցող մանրամասներ։ Երբ ես ստուգեցի նրան, ասում է նա, ես անմիջապես հասկացա, որ սա ոչ պարզապես գլխացավ է։ Նրա ճնշումը բարձր էր, 190-ի վրա 110-ը։ Նրա զարկերակները լարված էին, եւ երբ ես նայեցի նրա աչքերին, ես տեսա այն, ինչ տեսել եմ միայն մարդկանց մոտ, ովքեր ապրում են անընդհատ սթրեսի փրում են, անընդհատ սթրեսի տակ։ Արյան անոթների փոքրիկ պայթյուններ։ Բժիշկը խորհուրդ տվեց անմիջական հանգիստ, բայց սպարապետը միայն ժպտաց եւ ասաց. «Բժիշկ, ես չեմ կարող հանգստանալ, երբ ամբողջ երկիրը սպասում է ինձնից»։ Բժիշկը նշանակեց դեղամիջոցներ, հատուկ պատրաստուկներ, որոնք պետք է օգնեին նվազեցնել ճնշումը եւ թեթևացնել ցավերը։ Բայց այդ դեղերը չէին սովորական դեղատանը վաճառվող դեղամիջոցներ։ Դրանք պետք է պատվիրվեին Մոսկվայից, հատուկ ուղիներով, որոնք անցնում էին անվտանգության ծառայության միջոցով։ Եվ այստեղ է, որ պատմությունը դառնում է տարօրինակ։ Անվտանգության արխիվներում, որոնք բացվեցին 30 տարի անց, կա ցուցակ այն դեղամիջոցների, որոնք պատվիրվել էին սպարապետի համար։ Այդ ցուցակում կան դեղեր սրտի համար, դեղեր ճնշման համար, դեղեր քնի համար։ Բայց կա նաև մի դեղամիջոց, որը բժիշկը երբեք չէր նշանակել։ Դեղամիջոց, որը օգտագործվում է միայն շատ հատուկ դեպքերում, երբ մարդը տառապում է ծանր նյարդային խանգարումներից։ Ո՞վ ավելացրեց այդ դեղը ցուցակում եւ ինչու։ Հուլիսին սպարապետի վիճակը վատացավ։ Նրա մերձավորները նկատեցին, որ նա սկսել է կորցնել քաշ։ Նրա դեմքը, որը միշտ եղել է լի կյանքով, այժմ թվում էր գունատ եւ հոգնած։ Նրա ձեռքերը, որոնք միշտ եղել են հաստատ, այժմ երբեմն դողում էին, երբ նա ստորագրում էր փաստաթղթեր։ Բայց ամենավախեցնողը եղավ այն, որ նա սկսեց մոռանալ բաներ։ Փոքրիկ բաներ, սկզբում հանդիպման ժամանակ գործընկերոջ անուն, բայց հետո ավելի լուրջ բաներ, զրույցներ, որոնք տեղի էին ունեցել նախորդ օրը, որոշումներ, որոնք նա կայացրել էր։ Նրա խորհրդականներից մեկը հիշում է. «Մի օր նա հարցրեց ինձ նույն հարցը 3 անգամ, 1 ժամվա ընթացքում։ Երբ ես նրան ասացի այդ մասին, նա նայեց ինձ այնպիսի աչքերով, որ ես երբեք չեմ մոռանա։ Դրանք էին վախի աչքեր»։ Օգոստոսին բժիշկը կրկին եկավ գաղտնի ստուգման։ Այս անգամ նա բերեց հատուկ սարքավորումներ, ստուգելու սպարապետի ուղեղը։ Այնինչ նա գտավ, եղավ ցնցող։ Նրա ուղեղում կային փոքրիկ արյունազեղումներ, ասում է բժիշկը այսօր։ Դրանք չէին մեծ բավարար, որպեսզի առաջացնեին անմիջական վտանգ, բայց դրանք էին նշան, որ ինչ-որ բան շատ սխալ էր։ Ես ասացի նրան, որ եթե նա չդադարեցնի այս տեմպերը, եթե նա չվերցնի լուրջ հանգիստ, ապա նրա մարմինը պարզապես չի դիմանա։ Բայց Վազգեն Սարգսյանը միայն հարցրեց. «Որքան ժամանակ ես ունեմ»։ Բժիշկը պատասխանեց. «Եթե շարունակես այսպես, գուցե 6 ամիս, գուցե տարի, բայց եթե դու հանգստանաս»։ Սպարապետը ընդհատեց նրան. «Ես չունեմ 6 ամիս, ես ունեմ միայն այն, ինչ ունեմ այսօր»։ Սեպտեմբերին, երբ սպարապետը սկսեց ստանալ սպառնալիքներ, նրա առողջական վիճակը դարձավ նաև անվտանգության հարց։ Անվտանգության ծառայության ղեկավարը, ով այժմ կենսաթոշակի վրա է եւ համաձայնվեց խոսել անանուն, պատմում է. «Մենք վախենում էինք ոչ միայն արտաքին սպառնալիքներից, մենք վախենում էինք նաև նրա սեփական մարմնից։ Ինչ կլիներ, եթե նա ընկներ հանդիպման ժամանակ։ Ինչ կլիներ, եթե նրա սիրտը դադարեր աշխատել հենց այնտեղ, պարլամենտի դահլիճում։
Մենք պետք է պատրաստ լինեինք ամեն ինչի։ Նրանք տեղադրեցին հատուկ բժշկական սարքավորումներ սպարապետի աշխատասենյակում։ Նրանք ապահովեցին, որ միշտ լինի մի բժիշկ մոտակայքում, բայց նրանք չէին կարող պաշտպանել նրան այն բանից, ինչ գալու էր։ Հոկտեմբերի սկզբին սպարապետի անձնական բժիշկը նկատեց ինչ-որ բան տարօրինակ։ Դեղերը, որոնք նա նշանակել էր, չէին աշխատում այնպես, ինչպես պետք է աշխատեին։ Ճնշումը չէր նվազում, ցավերը չէին անցնում, եւ սպարապետի վիճակը շարունակում էր վատանալ։ Բժիշկը որոշեց ստուգել դեղերը, վերցնել նմուշներ եւ ուղարկել լաբորատորիա։ Բայց նախքան նա կարողանար դա անել, դեղերը անհետացան։ Ինչ-որ մեկը վերցրել էր դրանք սպարապետի աշխատասենյակից։ Երբ բժիշկը հարցրեց անվտանգության ծառայությանը, նրանք ասացին, որ դեղերը փոխարինվել են նորերով, ավելի թարմ խմբաքանակով։ Բայց բժիշկը երբեք չէր պատվիրել նոր խմբաքանակ։ Ով փոխարինեց դեղերը։ Եվ ինչ էր այդ նոր դեղերի մեջ։ Հոկտեմբերի 15-ին, 12 օր մինչև ողբերգությունը, սպարապետը ունեցավ ինչ-որ բան, որը բժիշկները կոչում են փոքրիկ կաթված։ Նա նստած էր իր աշխատասենյակում, երբ հանկարծ նրա ձախ ձեռքը թմրեց։ Նա փորձեց շարժել այն, բայց չկարողացավ։ 2 րոպե անց զգացողությունը վերադարձավ, բայց սպարապետը գիտեր, որ ինչ-որ բան շատ սխալ էր։ Նա կանչեց բժշկին, ով անմիջապես եկավ եւ ստուգեց նրան։ Դու պետք է գնաս հիվանդանոց հիմա, ասաց բժիշկը։ Բայց սպարապետը հրաժարվեց։ Ես չեմ կարող, ասաց նա։ Եթե ես գնամ հիվանդանոց, նրանք կիմանան, որ ես թույլ եմ։ Եվ եթե նրանք իմանան, որ ես թույլ եմ, նրանք կհարձակվեն։ Ո՞վ էին նրանք, ում մասին նա խոսում էր։ Եվ ինչու նա այդքան վախենում էր ցույց տալ իր թուլությունը։ Հոկտեմբերի 20-ին, 7 օր մինչև վերջը, բժիշկը վերցրեց վերջին արյան նմուշը սպարապետից։ Երբ նա վերլուծեց այդ նմուշը, նա գտավ ինչ-որ բան, որը նրան սարեցրեց։ Արյան մեջ կային հետքեր մի նյութի, որը չպետք է լիներ այնտեղ։ Նյութ, որը կարող էր բացատրել, թե ինչու դեղերը չէին աշխատում, ինչու սպարապետի վիճակը վատանում էր, ինչու նրա մարմինը կարծես պայքարում էր ինչ-որ բանի դեմ։ Բժիշկը անմիջապես գնաց սպարապետի մոտ եւ ասաց նրան. «Ինչ-որ մեկը քեզ թունավորում է»։ Սպարապետը նայեց նրան երկար, լուռ վայրկյաններ։ Հետո նա ասաց. «Ես գիտեի, ես միշտ գիտեի»։ Բայց նա չասաց, թե ով է դա անում, եւ նա չասաց, թե ինչու նա թույլ է տալիս դրան շարունակվել։ Հոկտեմբերի 22-ին, 5 օր մինչև հոկտեմբերի 27-ը, սպարապետը գրեց նամակ իր կնոջը։ Այդ նամակում, որը գտնվեց միայն տարիներ անց, նա գրեց. «Եթե ինձ հետ ինչ-որ բան պատահի, իմացիր, որ դա չէր պատահական։ Իմացիր, որ ես գիտեի, որ դա գալու է, եւ իմացիր, որ ես ընտրեցի մնալ եւ պայքարել, քանի որ եթե ես փախչեի, ապա ամեն ինչ, ինչի համար մենք պայքարել ենք, կորած կլիներ»։ Նա երբեք չուղարկեց այդ նամակը։ Նա պահեց այն իր սեղանի դարակում, թաքնված մի գրքի էջերի միջև։ Ինչու նա չուղարկեց այն։ Արդյոք նա վախենում էր, որ այն կընկնի սխալ ձեռքերում։ Թե նա պարզապես չէր ուզում իր կնոջը վախեցնել։ Հոկտեմբերի 26-ին, 1 օր մինչև վերջը, բժիշկը վերջին անգամ տեսավ սպարապետին կենդանի։ Նա եկավ ստուգելու նրա վիճակը եւ տեսավ մի տեսարան, որը երբեք չի մոռանա։ Սպարապետը նստած էր իր սեղանի առջև, նայելով մի լուսանկար իր ընտանիքի հետ։ Նրա աչքերը լի էին արցունքներով։ «Բժիշկ», ասաց նա, «ասա ինձ ճշմարտությունը։ Եթե ես շարունակեմ այսպես, որքան ժամանակ ես ունեմ»։ Բժիշկը չէր ուզում պատասխանել, բայց սպարապետը պնդեց։ «Գուցե մի ամիս», ասաց բժիշկը, «գուցե 2, եթե դու հանգստանաս»։ Սպարապետը ժպտաց, տխուր, հոգնած ժպիտ։ «Ես չունեմ մի ամիս», ասաց նա, «ես ունեմ միայն վաղը»։ Արդյոք նա գիտեր, թե ինչ էր գալու հաջորդ օրը։ Արդյոք նա գիտեր, որ դա կլիներ նրա վերջին օրը։ Պատկերացրեք, որ դուք ապրում եք պալատում, որտեղ յուրաքանչյուր սենյակ ավելի մեծ է, քան ամբողջ ձեր տունը։ Պատկերացրեք, որ դուք ունեք ավտոմեքենաներ, որոնք արժեն ավելի, քան ձեր հարևանները վաստակում են ամբողջ կյանքի ընթացքում։ Պատկերացրեք, որ դուք ճաշում եք ուտեստներ, որոնք բերվում են հատուկ ինքնաթիռներով արտերկրից, մինչդեռ ձեր երկրի մարդիկ պայքարում են գտնելու հաց։ Սա էր Վազգեն Սարգսյանի իրականությունը։ Ոչ թե որպես մարդու, ով ուզում էր այդ ամենը, այլ որպես մարդու, ով ստիպված էր ապրել այդ աշխարհում, որտեղ իշխանությունը նշանակում էր ցուցադրել հարստություն։ Բայց ի տարբերություն շատերի, ովքեր վայելում էին այդ ճոխությունը, սպարապետը ատում էր այն։ Եվ այդ ատելությունը դարձավ նրա առաջին թշնամիների ստեղծման պատճառը։ 1999 թվականին, երբ Վազգեն Սարգսյանը դարձավ վարչապետ, նրան տրվեց պաշտոնական նստավայր, հսկայական վիլլա Երևանի կենտրոնում։ Այդ վիլլան ուներ 12 ննջասենյակ, 6 լոգարան, մի լողավազան, որը տաքացվում էր ամբողջ տարի, եւ մի այգի, որտեղ աշխատում էին 6 այգեպան։ Միայն այդ վիլլայի սպասարկումը արժենում էր $10,000 ամսական,
այն ժամանակ, երբ միջին հայկական ընտանիքը ապրում էր $100 ամսական։ Բայց սպարապետը երբեք չապրեց այդ վիլայում։ Նա մնաց իր հին բնակարանում, երկսենյականոց բնակարան, որտեղ նա ապրել էր իր ընտանիքի հետ տարիներ շարունակ։ Երբ նրան հարցրին. «Ինչու չես տեղափոխվում պաշտոնական նստավայր», նա պատասխանեց. «Որովհետև ես չեմ ուզում մոռանալ, թե ով եմ ես»։ Բայց պաշտոնական նստավայրը միայն սկիզբն էր։ Որպես վարչապետ Վազգեն Սարգսյանը ստացավ նաև պաշտոնական ավտոմեքենաներ, 3 Mercedes, որոնցից յուրաքանչյուրը արժենում էր ավելի քան $50,000։ Այդ ավտոմեքենաները զրահապատ էին, ունեին հատուկ կապի համակարգեր եւ վարորդներ, ովքեր վերապատրաստված էին հատուկ դպրոցներում Ռուսաստանում։ Միայն այդ ավտոմեքենաների սպասարկումը արժենում էր $5,000 ամսական։ Բայց սպարապետը նախընտրում էր երթևեկել իր հին Ժիգուլիով, ավտոմեքենա, որը նա գնել էր 10 տարի առաջ եւ որը արդեն սկսել էր կոտրվել։ Նրա անվտանգության պետը հիշում է. «Ես նրան ասում էի. «Սպարապետ, դու վարչապետ ես, դու չես կարող երթևեկել այդպիսի ավտոմեքենայով»։ Բայց նա միշտ պատասխանում էր. «Այդ Mercedes-ները գնված են ժողովրդի փողերով։ Ես չեմ կարող օգտագործել ժողովրդի փողերը իմ անձնական հարմարավետության համար»։ Ճաշի ժամանակներ էին ամենածիծաղելին։ Պաշտոնական արարողակարգը պահանջում էր, որ վարչապետը ճաշի պետական ընդունելություններում հատուկ ուտեստներով, որոնք պատրաստվում էին եվրոպացի խոհարարների կողմից։ Մի ընթրիք, որտեղ մասնակցում էին 10 մարդ, կարող էր արժենալ $3,000 միայն ուտելիքի համար։ Սա էր գումար, որը միջին հայկական ընտանիքը չէր վաստակում 3 ամսում։ Բայց սպարապետը ատում էր այդ ընթրիքները։ Նրա անձընթրիքները։ Նրա անձնական օգնականը պատմում է. «Մի անգամ մեծ դիվանագիտական ընթրիքից հետո ես գտա նրան խոհանոցում, ուտում էր պարզ հաց եւ պանիր։ Երբ ես հարցրի ինչու, նա ասաց. որովհետև այդ ամբողջ շքեղ ուտելիքը ինձ հիշեցնում է, թե որքան անարդար է այս աշխարհը»։ Հագուստը եղավ մեկ այլ պատերազմի դաշտ։ Պաշտոնական արարողակարգը պահանջում էր, որ վարչապետը հագնի միայն թանկարժեք կոստյումներ, իտալական կամ ֆրանսիական, որոնք արժենում էին $2,000-ից վեր։ Նրա պաշտոնական հագուստի բյուջեն էր $10,000 տարեկան։ Բայց սպարապետը շարունակում էր հագնել իր հին կոստյումները։ Այն կոստյումները, որոնք նա գնել էր 10 տարի առաջ, երբ նա դեռ պարզապես զինվորական էր։ Այդ կոստյումները արդեն մաշված էին, գույները բլեդացել էին, բայց նա հրաժարվում էր փոխել դրանք։ «Այս կոստյումը, ասում էր նա, հիշեցնում է ինձ, թե որտեղից եմ ես եկել, եւ ես երբեք չեմ ուզում մոռանալ դա»։ Բայց ամենածիծաղելի հակասությունը եղավ նրա աշխատասենյակը։ Վարչապետի պաշտոնական աշխատասենյակը եղավ հսկայական սենյակ, հանյակ, 100 քառակուսի մետր, հատուկ կահույքով Իտալիայից, պատերին թանկարժեք նկարներ, հատակին պարսկական գորգեր, որոնք արժենում էին $10,000 յուրաքանչյուրը։ Միայն այդ սենյակի ձևավորումը արժեց $50,000։ Բայց սպարապետը երբեք չաշխատեց այդ սենյակում։ Նա ստեղծեց իր սեփական աշխատասենյակը, փոքրիկ սենյակ հետևի մասում, որտեղ կար միայն մի հին սեղան, 2 աթոռ եւ մի գրադարակ։ Այնտեղ չկային թանկարժեք գորգեր, չկային նկարներ, չկա շքեղություն, միայն աշխատանք։ «Ես չեմ կարող մտածել այդ ամբողջ քեղության մեջ», բացատրում էր նա։ «Ես կարիք ունեմ պարզության, որպեսզի կարողանամ կենտրոնանալ իրական խնդիրների վրա»։ Այս հակասությունը, միջև այն, ինչ նա պետք է լիներ, եւ այն, ինչ նա իրականում էր, ստեղծեց նրա առաջին իսկական թշնամիներին։ Կային մարդիկ իշխանության մեջ, ովքեր վաստակում էին միլիոններ շքեղության բիզնեսից, թանկարժեք ավտոմեքենաների ներմուծումից, պաշտոնական նստավայրերի կառուցումից, պետական ընդունելությունների երիկազմակերպումից։ Եվ սպարապետի հրաժարումը մասնակցել այդ համակարգին նշանակում էր, որ նրանք կորցնում էին միլիոններ։ Նրանցից մեկը, ով այժմ ապրում է արտերկրում եւ խոսում է անանուն, ասում է. «Վազգենը եղավ խնդիր մեզ համար։ Ոչ թե որովհետև նա կոռումպացված էր, այլ որովհետև նա չէր կոռումպացված։ Նա ցույց էր տալիս, որ կարելի է ապրել պարզ կերպով, նույնիսկ իշխանության մեջ, եւ դա վտանգավոր էր մեր բիզնեսի համար»։ 1999 թվականի օգոստոսին այդ մարդիկ սկսեցին պլանավորել։ Նրանք հասկացան, որ քանի դեռ սպարապետը իշխանության մեջ է, նրանց բիզնեսը վտանգի տակ է։ Նրանք հասկացան, որ նրանք պետք է ինչ-որ բան անեն, եւ նրանք սկսեցին փնտրել ուղիներ։ Առաջին քայլը եղավ փորձել կոմպրոմետացնել նրան։ Նրանք տարածեցին լուրեր, որ սպարապետը գաղտնի ունի հարստություն արտերկրում։ Նրանք տարածեցին լուրեր, որ նա ստանում է կաշառք օտարերկրյա ընկերություններից։ Բայց ոչ ոք չհավատաց այդ լուրերին։ Բոլորը գիտեին, որ սպարապետը ապրում էր պարզ կյանքով։ Բոլորը գիտեին, որ նա չէր այն մարդը, ով կվաճառեր իր երկիրը փողի դիմաց։
Երբ կոմպրոմետացիան չաշխատեց, նրանք փորձեցին մեկ այլ ռազմավարություն։ Նրանք փորձեցին մեկուսացնել նրան։ Նրանք սկսեցին տարածել լուրեր, որ Սպարապետը դժվարանում է աշխատել թիմում, որ նա չի լսում խորհրդականներին, որ նա կայացնում է որոշումներ առանց խորհրդակցելու ուրիշների հետ։ Նրանք փորձեցին ստեղծել պատկեր, որ Սպարապետը դիկտատոր է, ով ուզում է ամեն ինչ վերահսկել, բայց այս էլ չաշխատեց։ Մարդիկ, ովքեր աշխատում էին Սպարապետի հետ, գիտեին ճշմարտությունը։ Նրանք գիտեին, որ նա միշտ լսում էր, միշտ խորհրդակցում էր, միշտ փնտրում էր լավագույն լուծումը։ Սեպտեմբերին, երբ բոլոր այլ մեթոդները ձախողվեցին, այդ մարդիկ հասկացան, որ մնում է միայն մեկ ուղի։ Նրանք պետք է ֆիզիկապես հեռացնեին Սպարապետին, բայց ինչպես։ Նա ուներ անձնական պահպանություն, նա ուներ անվտանգության ծառայություն, նա ուներ բանակ, որը նրան սիրում էր։ Ինչպես կարող էին նրանք հասնել նրան։ Եվ այստեղ է, որ նրանք գտան իրենց պատասխանը։ Նրանք գտան մի մարդու, ով աշխատում էր ներսից, մարդու, ում Սպարապետը վստահում էր, մարդու, ով ուներ մուտք ամեն տեղ։ Այդ մարդը դարձավ նրանց գործիքը, եւ այդ մարդը սկսեց պատրաստվել։ Հոկտեմբերի 15-ին, 12 օր մինչև հոկտեմբերի 27-ը, այդ մարդը սկսեց իր վերջին քայլերը։ Նա սկսեց հավաքել տեղեկություններ Սպարապետի ամենօրյա ռեժիմի մասին։ Նա սկսեց ուսումնասիրել անվտանգության համակարգերը։ Նա սկսեց նույնականացնել թույլ կետերը, եւ նա սկսեց կապվել այն մարդկանց հետ, ովքեր պետք է իրականացնեին պլանը։ Բայց նա չգիտեր, որ Սպարապետը արդեն գիտեր։ Սպարապետը արդեն գտել էր նրա անունը, եւ Սպարապետը արդեն գրել էր այդ անունը կարմիր թղթապանակում։ Բայց արդյոք Սպարապետը ժամանակ ուներ բացահայտելու այդ անունը։ Արդյոք նա ժամանակ ուներ կանխելու այն, ինչ գալու էր։ 1999 թվականի հոկտեմբերի 21-ին, 6 օր մինչև ողբերգությունը, Վազգեն Սարգսյանի աշխատասենյակ եկավ մի այցելու, ում այցելությունը երբեք չարձանագրվեց պաշտոնական մատյաններում։ Այդ մարդը ժամանեց ուշ երեկոյան, ժամը 11-ին, երբ բոլոր աշխատակիցները արդեն հեռացել էին տուն։ Նա մտավ վարչապետական շենք հետևի մուտքից, այնտեղ, որտեղ չկային տեսախցիկներ։ Նա անցավ անվտանգության ստուգումը առանց որևէ հարցի, որովհետև նրան ճանաչում էին բոլորը։ Եվ նա անցկացրեց ճիշտ 1 ժամ Սպարապետի աշխատասենյակում, դռները փակ, առանց որևէ վկայի։ Երբ նա հեռացավ, պահպանները նկատեցին, որ Սպարապետի դեմքը սպիտակ էր, նրա ձեռքերը դողում էին եւ նրա աչքերը լի էին ինչ-որ բանով, որը նրանք երբեք չէին տեսել նրա մոտ։ Վախ։ Ո՞վ էր այդ մարդը։ Ինչ ասաց նա Սպարապետին այդ գիշերը, եւ ինչու այդ հանդիպումը մնաց գաղտնի ավելի քան 35 տարի։ Այդ գիշերվա մասին մենք գիտենք միայն այն, ինչ պատմել են երկու մարդիկ, ովքեր աշխատում էին այդ ժամանակ շենքում։ Առաջինը եղավ անվտանգության սպա, ով պահպանում էր հետևի մուտքը։ Նա հիշում է. Ես տեսա մի մարդու, բարձրահասակ, մոտավորապես 50 տարեկան, մուգ կոստյումով եւ սև ակնոցներով, թեև արդեն գիշեր էր։ Նա ցույց տվեց հատուկ անցագիր, այնպիսին, որը տրվում է միայն շատ բարձր պաշտոնյաներին։ Ես չհարցրի նրան ոչինչ, որովհետև ես գիտեի, որ եթե նա ունի այդ անցագիրը, ապա նա ունի իրավունք լինել այստեղ։ Երկրորդը եղավ Մաքրուհին, ով աշխատում էր վարչապետական շենքի 3-րդ հարկում։ Նա հիշում է. Ես լսեցի բարձր ձայներ Սպարապետի աշխատասենյակից, ոչ թե վիճաբանություն, այլ մի մարդու ձայն, խոսում էր ուժեղ, պահանջկոտ տոնով։ Ես չկարողացա լսել բառերը, բայց ես լսեցի տոնը, եւ այդ տոնը ինձ վախեցրեց։ Հաջորդ առավոտյան հոկտեմբերի 22-ին Սպարապետը եկավ աշխատանք ավելի վաղ, քան սովորաբար, ժամը 7-ին։ Նրա անձնական օգնականը, ով միշտ գալիս էր ժամը 8-ին, զարմացավ տեսնելով լույսը վարչապետի աշխատասենյակում։ Երբ նա մտավ, նա տեսավ Սպարապետին, նստած իր սեղանի առջև, շրջապատված փաստաթղթերով։ Նա չէր քնել, հիշում է օգնականը։ Նրա աչքերը կարմիր էին, նրա դեմքը հոգնած էր, եւ նրա սեղանի վրա կար դատարկ սուրճի բաժակներ, նվազագույնը 5 հատ։ Երբ ես հարցրի. Սպարապետ, ամեն ինչ կարգին է, նա միայն նայեց ինձ եւ ասաց. մենք ունենք շատ քիչ ժամանակ։ Ինչ նշանակում էր շատ քիչ ժամանակ։ Ժամանակ ինչի համար։ Այդ օրը Սպարապետը կանչեց հատուկ հանդիպում իր ամենամոտ խորհրդանների հետ։ Հանդիպումը տեղի ունեցավ փակ դռների հետևում, առանց որևէ արձանագրության։ Մասնակիցներից մեկը, ով այժմ կենսաթոշակի վրա է եւ համաձայնվեց խոսել անանուն, պատմում է. Սպարապետը մեզ ասաց, որ նա ստացել է զգուշացում։ Նա չասաց, թե ումից, բայց նա ասաց, որ զգուշացումը լուրջ է։ Նա ասաց, ուրիշի չէր ասում, որ զգուշացումը լուրջ է։ Նա ասաց, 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 որ զգուշացումը լուրջ է, որ զգուշացումը լուրջ է։ Նա ասաց, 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 որ զգուշացումը լուրջ է։
Նա ասաց, որ զգուշացումը լուրջ է։ Նա ասաց, որ զգուշացումը լուրջ է։ Նա ասաց, որ զգուշացումը որ մենք պետք է պատրաստ լինենք ամեն ինչի։ Բայց պատրաստ լինել ինչին։ Հանդիպման ավարտին սպարապետը վերցրեց կարմիր թղթապանակ եւ ասաց. Այստեղ են անունները։ Եթե ինձ հետ ինչ-որ բան պատահի, դուք պետք է հրապարակեք այս անունները։ Բայց նա չասաց, թե ովքեր են այդ անունները, եւ նա չթույլ տվեց, որ ուրիշները տեսնեն թղթապանակի բովանդակությունը։ Հոկտեմբերի 23-ին 4 օր մինչև վերջը տեղի ունեցավ ինչ-որ բան, որը շատերը համարում են առաջին իսկական նախազգուշացում։ Սպարապետի անձնական ավտոմեքենան, այն Ժիգուլին, որով նա միշտ երթևեկում էր, ունեցավ տարօրինակ խափանում։ Արգելակները հանկարծ դադարեցին աշխատել, երբ նա վարում էր դեպի տուն։ Բարեբախտաբար նա վարում էր դանդաղ, եւ նա կարողացավ կանգնեցնել ավտոմեքենան առանց վթարի։ Երբ մեխանիկները ստուգեցին ավտոմեքենան, նրանք գտան, որ արգելակային հեղուկը լիովին դատարկ էր։ Բայց ինչպես կարող էր դա լինել։ Ավտոմեքենան ստուգվել էր միայն 2 օր առաջ, եւ ամեն ինչ կարգին էր։ Մեխանիկներից մեկը, ով այժմ ապրում է Ռուսաստանում, ասում է. Երբ ես ստուգեցի արգելակային համակարգը, ես տեսա, որ հեղուկը չէր պարզապես արտահոսել։ Ինչ որ մեկը դիտավորյալ դատարկել էր այն։ Կար փոքրիկ անցք արգելակային խողովակում, այնպիսի անցք, որը չէր կարող լինել պատահական։ Սպարապետի անվտանգության պետը անմիջապես սկսեց քննություն։ Ով ուներ մուտք ավտոմեքենային, ով կարող էր անել այդպիսի բան։ Բայց քննությունը երբեք չավարտվեց։ Հոկտեմբերի 24-ին, 3 օր մինչև ողբերգությունը, անվտանգության պետը ստացավ հրաման վերևից, դադարեցնել քննությունը։ Դա պարզապես մեխանիկական խափանում էր, ասացին նրան։ Մի ստեղծիր խնդիրներ ոչնչից։ Բայց ով տվեց այդ հրամանը, եւ ինչու նրանք այդքան շտապում էին փակել քննությունը։ Անվտանգության պետը, ով այժմ ապրում է արտերկրում, ասում է. Ես գիտեի, որ ինչ-որ բան շատ սխալ էր, բայց ես չէի կարող անել ոչինչ։ Ես ստացել էի հրաման, եւ ես պետք է հնազանդվեի։ Հոկտեմբերի 25-ին, 2 օր մինչև վերջը, սպարապետը կատարեց ինչ-որ բան, որը նա երբեք չէր արել նախկինում։ Նա կանչեց իր ամբողջ ընտանիքը, իր կնոջը, իր երեխաներին, նույնիսկ իր ծնողներին, եւ անցկացրեց ամբողջ օրը նրանց հետ։ Նրանք չգնացին ոչ մի տեղ, չտեսան ոչ մի մարդու։ Նրանք պարզապես նստեցին տանը, խոսեցին, հիշեցին հին ժամանակները։ Սպարապետի կինը հիշում է, նա այնպիսին էր, ինչպիսին ես չէի տեսել նրան տարիներ շարունակ։ Նա հանգիստ էր, նա ժպտում էր, նա խաղում էր երեխաների հետ, բայց նրա աչքերում ես տեսնում էի ինչ-որ բան այլ։ Ես տեսնում էի տխրություն, ես տեսնում էի, որ նա հրաժեշտ էր տալիս։ Արդյոք նա գիտեր, որ դա կլիներ նրա վերջին օրը իր ընտանիքի հետ։ Արդյոք նա գիտեր, որ 2 օր անց նրա կյանքը կավարտվի։ Այդ երեկո, երբ երեխաները քնեցին, սպարապետը նստեց իր կնոջ հետ եւ խոսեց նրա հետ այնպես, ինչպես նա երբեք չէր խոսել։ Նա պատմեց նրան իր վախերի մասին, իր հույսերի մասին, իր երազանքների մասին Հայաստանի համար։ Եվ նա պատմեց նրան մի բանի մասին, որը նա երբեք չէր պատմել նրան նախկինում։ Նա պատմեց նրան կարմիր թղթապանակի մասին։ Այդ թղթապանակում, ասաց նա, են անունները այն մարդկանց, ովքեր դավաճանել են մեր երկիրը։ Եթե ինձ հետ ինչ-որ բան պատահի, դու պետք է գտնես այդ թղթապանակը եւ տաս այն մարդուն, ում ես վստահում եմ։ Նրա կինը հարցրեց. Ո՞վ է այդ մարդը։ Սպարապետը գրեց մի անուն թղթի վրա եւ տվեց նրան։ Միայն այդ մարդը, ասաց նա, ոչ ոք այլ։ Բայց երբ հոկտեմբերի 27-ից հետո նրա կինը փորձեց գտնել այդ մարդուն, նա պարզեց, որ այդ մարդը անհետացել էր։ Ո՞վ էր այդ մարդը։ Եվ ինչու նա անհետացավ հենց այն ժամանակ, երբ նա ամենից շատ պետք էր։ Հոկտեմբերի 26-ին, 1 օր մինչև վերջը, սպարապետը արթնացավ շատ վաղ, ժամը 5-ին առավոտյան։ Նա չէր քնել լավ։ Նրա կինը լսել էր, թե ինչպես է նա շրջվում անկողնում, թե ինչպես է նա ելնում եւ քայլում սենյակում։ Երբ նա վերջապես վեր կացավ, նա գնաց իր աշխատասենյակ եւ բացեց իր անձնական պահարանը։ Նա վերցրեց կարմիր թղթապանակը եւ ուսումնասիրեց այն երկար ժամանակ։ Հետո նա վերցրեց մի դատարկ թուղթ եւ սկսեց գրել։ Նա գրեց երկար նամակ։ Նամակ հայ ժողովրդին։ Այդ նամակում նա բացատրեց ամեն ինչ՝ կոռուպցիան, դավաճանությունը, օտարերկրյա ազդեցությունը։ Եվ նա բացատրեց, թե ինչու նա պետք է պայքարի մինչև վերջ։ Բայց նա երբեք չավարտեց այդ նամակը։ Ժամը 7-ին նրա հեռախոսը զանգեց, եւ նա ստիպված եղավ հեռանալ դեպի աշխատանք։ Այդ օրը, հոկտեմբերի 26-ին, սպարապետը ունեցավ 3 հանդիպում։ Առաջին հանդիպումը եղավ բանակի գեներալների հետ։ Երկրորդը եղավ օտարերկրյա դեսպանների հետ։
երրորդը եղավ իր սեփական խորհրդականների հետ։ Բոլոր 3 հանդիպումներում նա խոսեց նույն թեմայի մասին՝ անվտանգություն։ Նա ասաց, որ Հայաստանը վտանգի տակ է։ Նա ասաց, որ կան ուժեր, ովքեր ուզում են անկայունացնել երկիրը։ Եվ նա ասաց, որ մենք պետք է միավորվենք, որպեսզի պաշտպանենք մեր հայրենիքը։ Բայց նա չասաց, թե ովքեր են այդ ուժերը։ Նա չասաց, թե որտեղից է գալիս վտանգը, եւ նա չասաց, թե ինչու նա այդքան վստահ է, որ վտանգը իրական է։ Հանդիպումներից հետո սպարապետը վերադարձավ իր աշխատասենյակ եւ փակեց դուռը։ Նրա օգնականը լսեց, թե ինչպես է նա խոսում հեռախոսով ցածր լարված ձայնով։ Զրույցը տևեց մոտավորապես 15 րոպե։ Երբ սպարապետը դուրս եկավ, Նրա դեմքը սպիտակ էր։ նա կանչեց իր անվտանգության պետին եւ ասաց. «Վաղը, երբ ես գնամ պարլամենտ, ես ուզում եմ լրացուցիչ պահպանություն»։ Անվտանգության պետը հարցրեց. «Ինչու սպարապետ, արդյոք կա հատուկ սպառնալիք»։ Սպարապետը նայեց նրան երկար, լուռ վայրկյաններ։ Հետո նա ասաց. «Պարզապես արա այն, ինչ ես ասում եմ»։ Բայց հաջորդ օրը, հոկտեմբերի 27-ին, լրացուցիչ պահպանությունը երբեք չեկավ։ Ինչ որ մեկը չեղարկել էր հրամանը։ Ո՞վ եւ ինչու։ Պատկերացրեք, որ դուք մտնում եք մի սենյակ, որտեղ պահվում են փաստաթղթեր, որոնք կարող էին փոխել ամբողջ երկրի ճակատագիրը։ Պատկերացրեք, որ այդ սենյակի դռները պահպանվում են 3 տարբեր կոդերով եւ միայն 3 մարդ գիտեն այդ կոդերը։ Պատկերացրեք, որ այդ սենյակում կան դարակներ, լի փաստաթղթերով, որոնք երբեք չպետք է տեսներ լույսը։ Սա էր անվտանգության ծառայության հատուկ արխիվը, տեղ, որտեղ պահվում էին Հայաստանի ամենամեծ գաղտնիքները։ Եվ հոկտեմբերի 28-ի առավոտյան, 1 օր անց հոկտեմբերի 27-ից, երբ քննիչները փորձեցին մտնել այդ սենյակ, նրանք գտան ինչ-որ բան, որը նրանց սառեցրեց։ Դռները բացված էին, կոդերը փոխված էին, եւ դարակները դատարկ էին։ Ո՞վ մտավ այնտեղ այդ գիշերը։ Ինչ փաստաթղթեր վերցրեց նա։ Եվ ինչու հենց այդ գիշերը, ետգիշերը, երբ ամբողջ երկիրը ցնցված էր ողբերգությունից, ինչ որ մեկը գտավ ժամանակ մտնելու ամենապաշտպանված սենյակներից մեկը եւ ջնջելու ապացույցները։ Այդ արխիվի մասին մենք գիտենք միայն այն, ինչ պատմել են 3 մարդիկ, ովքեր աշխատում էին այնտեղ 1999 թվականին։ Առաջինը եղավ արխիվի պետը, կին, ով ծառայել էր անվտանգության ծառայությանը 25 տարի։ Նա հիշում է. այդ արխիվում մենք պահում էինք ամեն ինչ, հատուկ գործողությունների զեկույցներ, օտարերկրյա գործակալների ցուցակներ, գաղտնի համաձայնագրեր այլ երկրների հետ։ Բայց ամենակարևոր բաժինը եղավ այն, որը մենք կոչում էինք վիկա, վերին իշխանության կոռուպցիայի արխիվ։ Այնտեղ էին փաստաթղթերը, որոնք ապացուցում էին, թե ինչպես են բարձրաստիճան պաշտոնյաները գողանում պետական գումարներ, ինչպես են նրանք ստանում կաշառք, Ինչպես են նրանք դավաճանում երկրին։ Այդ փաստաթղթերը կարող էին ուղարկել բանտ տասնյակ մարդկանց, շատ հզոր մարդկանց։ Երկրորդը եղավ անվտանգության սպա, ով պահպանում էր արխիվի մուտքը։ Նա հիշում է. հոկտեմբերի 27-ի երեկոյան, մոտավորապես ժամը 11-ին, ես տեսա մի մարդու, մոտենում արխիվի դռանը։ Նա հագած էր անվտանգության ծառայության համազգեստ, բայց ես չէի ճանաչում նրան։ Երբ ես հարցրի նրան, ով եք դուք, նա ցույց տվեց հատուկ անցագիր, կարմիր անցագիր, որը տրվում է միայն շատ բարձր պաշտոնյաներին։ Ես չկարող էի հարցնել ավելին։ Ես պարզապես բացեցի դուռը եւ թույլ տվեցի նրան մտնել։ Նա մնաց այնտեղ մոտավորապես 30 րոպե։ Երբ նա դուրս եկավ, նա տանում էր 2 մեծ պայուսակներ։ Ես հարցրի. «Ինչ է այդ պայուսակներում»։ Նա միայն նայեց ինձ եւ ասաց. «Դա քո գործը չէ», եւ նա հեռացավ։ Երրորդը եղավ տեխնիկական մասնագետը, ով պատասխանատու էր արխիվի անվտանգության համակարգերի համար։ Նա հիշում է. հոկտեմբերի 28-ի առավոտյան, երբ ես եկա աշխատանք, ես անմիջապես նկատեցի, Որ ինչ-որ բան սխալ էր։ անվտանգության համակարգը ցույց էր տալիս, որ արխիվի դուռը բացվել է ժամը 11:30 երեկոյան եւ փակվել ժամը 12-ին։ Բայց ըստ պաշտոնական ժամանակացույցի, արխիվը պետք է փակ լիներ ժամը 8-ից հետո։ Ես անմիջապես գնացի ստուգելու տեսախցիկների գրառումները, բայց բոլոր գրառումները ժամը 10-ից մինչև կեսգիշեր ջնջված էին։ Ինչ որ մեկը, ով գիտեր համակարգը շատ լավ, մտել էր եւ ջնջել էր բոլոր ապացույցները։ Երբ արխիվի պետը մտավ վիկա բաժին հոկտեմբերի 28-ի առավոտյան, նա տեսավ տեսարան, որը նրան ցնցեց։ Դարակները, որոնք միշտ լի էին թղթապանակներով, այժմ գրեթե դատարկ էին։ Մնացել էին միայն 5 գործեր 1980-ական թվականներից, որոնք այլևս կարևոր չէին։ Բայց բոլոր նոր գործերը 1990-ական թվականներից, որոնք պարունակում էին տեղեկություններ ներկայիս պաշտոնյաների մասին, անհետացել էին։ Ես անմիջապես հասկացա, թե ինչ էր տեղի ունեցել։
ասում է արխիվի պետը այսօր։ Ինչ որ մեկը, ով գիտեր ճիշտ թե ինչ է փնտրում, եկել էր եւ վերցրել էր հենց այն փաստաթղթերը, որոնք կարող էին վնասել հզոր մարդկանց։ Սա չէր պատահական գողություն։ Սա էր պլանավորված գործողություն։ Բայց ամենաշոկայինը եղավ այն, որ արխիվի պետը գտավ, երբ նա ստուգեց մուտքի մատյանը։ Մատյանում, որտեղ գրանցվում էին բոլոր այցելությունները արխիվ, վերջին գրառումը եղավ հոկտեմբերի 26-ի ժամը 5 երեկոյան։ Հոկտեմբերի 27-ի երեկոյան գրառում չկար։ Ինչ որ մեկը հեռացրել էր այդ էջը մատյանից։ Երբ ես տեսա դա, ասում է արխիվի պետը, ես հասկացա, որ սա ավելի լուրջ է, քան ես կարծում էի։ Սա չէր պարզապես գողություն, սա էր ծածկում։ Ինչ որ մեկը փորձում էր ջնջել բոլոր հետքերը, որ նա երբևէ այստեղ եղել է։ Նա անմիջապես զեկուցեց իր վերադասին, բայց ստացավ տարօրինակ պատասխան։ Մի խոսիր այդ մասին ոչ ոքի հետ։ Սա դասակարգված տեղեկություն է։ Ինչու նրանք չուզում էին քննել այդ գողությունը։ Ինչ էին նրանք թաքցնում։ Հաջորդ օրերին արխիվի պետը փորձեց հասկանալ, թե ինչ ճիշտ փաստաթղթեր էին անհետացել։ Նա ուներ ցուցակ բոլոր գործերի, որոնք պահվում էին Վիկա բաժնում։ Երբ նա համեմատեց այդ ցուցակը այն հետ, ինչ մնացել էր դարակներում, նա պարզեց, որ անհետացել էին ճիշտ 37 գործ։ Այդ գործերը պարունակում էին տեղեկություններ 37 մարդկանց մասին։ Բոլորը բարձրաստիճան պաշտոնյաներ կառավարությունում, բանակում, անվտանգության ծառայությունում։ Երբ ես տեսա այդ անունները, ասում է արխիվի պետը, ես սառեցի։ Սրանք էին ամենահզոր մարդիկ Հայաստանում։ Եթե այդ գործերը հրապարակվեին, ամբողջ համակարգը կքանդվեր։ Բայց ով էր այդ 37 մարդիկ։ Եվ արդյոք նրանցից մեկը կազմակերպել էր այդ գողությունը։ Արխիվի պետը որոշեց անել իր սեփական քննությունը։ Նա սկսեց հարցաքննել մարդկանց, ովքեր աշխատում էին շենքում հոկտեմբերի 27-ի երեկոյան։ Նա սկսեց ստուգել անվտանգության համակարգերը, փնտրելով ցանկացած հետք, որը կարող էր մնացել։ Եվ նա սկսեց ուսումնասիրել, թե ով ուներ մուտք կարմիր անցագրերին, այն անցագրերին, որոնք թույլ էին տալիս մտնել արխիվ ցանկացած ժամանակ։ Այն, ինչ նա գտավ, եղավ ցնցող։ Կարմիր անցագրեր ուներ միայն 12 մարդ ամբողջ անվտանգության ծառայությունում։ Եվ այդ 12 մարդկանցից մեկը եղավ մարդ, ում անունը եղավ նաև այն 37 անհետացած գործերի ցուցակում։ Ով էր այդ մարդը։ Եվ արդյոք նա օգտագործեց իր անցագիրը, որպեսզի գողանա փաստաթղթերը, որոնք կարող էին նրան ուղարկել բանտ։ Արխիվի պետը չկարողացավ շարունակել իր քննությունը։ Հոկտեմբերի 31-ին օրը նա ստացավ հեռախոսազանգ իր վերադասից։ Դու պետք է դադարեցնես քո քննությունը անմիջապես։ Սա հրաման է վերևից։ Երբ նա հարցրեց ինչու, պատասխանը եղավ, որովհետև դու խառնվում ես բաներում, որոնք քեզ չեն վերաբերում։ Հաջորդ օրը նրան տեղափոխեցին մեկ այլ բաժին, որտեղ նա այլևս չուներ մուտք արխիվներ։ Եվ երբ նա փորձեց բողոքել, նրան ասացին. «Եթե դու շարունակես խոսել այդ մասին, դու կորցնես քո աշխատանքը, եւ ոչ միայն քո աշխատանքը»։ Նա հասկացավ սպառնալիքը, եւ նա լռեց, բայց նա երբեք չմոռացավ այն, ինչ տեսավ այդ առավոտյան արխիվում։ Եվ նա երբեք չմոռացավ այն 37 անունները, որոնք անհետացան հետ հոկտեմբերի 27-ի ողբերգությունից։ Տարիներ անց, երբ արխիվի պետը արդեն կենսաթոշակի վրա էր եւ ապրում էր հեռու Երևանից, նա ստացավ անսպասելի այցելություն։ Մի երիտասարդ լրագրող, ով հետազոտում էր հոկտեմբերի 27-ի դեպքերը, գտավ նրան եւ խնդրեց նրան պատմել այն, ինչ նա գիտեր։ Սկզբում նա հրաժարվեց, բայց երբ լրագրողը ցույց տվեց նրան լուսանկար Վազգեն Սարգսյանի հետ, նա փոխեց իր միտքը։ Երբ ես տեսա սպարապետի դեմքը այդ լուսանկարում, ասում է նա, ես հիշեցի, թե ինչու ես սիրում էի իմ աշխատանքը։ Ես հիշեցի, որ ես աշխատում էի ոչ թե պաշտպանելու կոռումպացված պաշտոնյաներին, այլ պաշտպանելու իմ երկիրը։ Եվ նա պատմեց լրագրողին ամեն ինչ։ Նա պատմեց արխիվի գողության մասին, նա պատմեց անհետացած 37 գործերի մասին, եւ նա պատմեց այն մարդու անունը, ով ուներ կարմիր անցագիր, եւ ում գործը եղավ նաեւ անհետացածների ցուցակում։ Բայց երբ լրագրողը փորձեց հրապարակել այդ պատմությունը, Նրան կանգնեցրին։ Նրա խմբագիրը ասաց նրան. «Մենք չենք կարող հրապարակել այդ պատմությունը առանց ապացույցների»։ Լրագրողը ասաց. «Բայց մենք ունենք վկա, արխիվի պետը»։ Խմբագիրը պատասխանեց. «Մի վկա բավարար չէ, մեզ պետք են փաստաթղթեր»։ Բայց փաստաթղթերը անհետացել էին։ Եվ առանց փաստաթղթերի պատմությունը մնաց չպատմված, մինչև այսօր։ Արդյոք այդ 37 գործերը դեռ գոյություն ունեն ինչ-որտեղ։ Արդյոք ինչ-որ մեկը դեռ պահպանում է դրանք, սպասելով ճիշտ պահին հրապարակելու։ Թե դրանք ոչնչացվել են ընդմիշտ, հետ այն ճշմարտության, որը նրանք պարունակում էին։ Մի քանի շաբաթ առաջ, երբ ես սկսեցի հետազոտել այս պատմությունը, ինձ զանգահարեց մի անծանոթ մարդ։ Նա չասաց իր անունը։ Նա միայն ասաց.
Եթե դուք ուզում եք իմանալ ճշմարտությունը հոկտեմբերի 27-ի մասին, դուք պետք է խոսեք մի մարդու հետ, ով տեսավ ամեն ինչ։ Երբ ես հարցրի, ով է այդ մարդը, նա պատասխանեց. Սպարապետի անձնական բժիշկը։ Նա դեռ կենդանի է, եւ նա պատրաստ է խոսել առաջին անգամ 35 տարում։ Նա տվեց ինձ հեռախոսահամար եւ անջատեց։ Երբ ես զանգարեցի այդ համարին, պատասխանեց ծեր մարդու ձայն։ Ես սպասում էի ձեր զանգին։ Եկեք վաղը ժամը 3-ին։ Եվ եկեք միայն։ Ես չեմ ուզում ուրիշներ։ Հաջորդ օրը ես գնացի այն հասցեին, որը նա տվեց ինձ։ Սա էր փոքրիկ տուն Երևանի Արվարձաններում, հեռու քաղաքի աղմուկից։ Երբ ես թակեցի դուռը, բացեց մի մարդ, մոտավորապես 70 տարեկան, բարակ, գունատ դեմքով, բայց աչքերով, որոնք դեռ լի էին կյանքով։ Նա հրավիրեց ինձ ներս եւ առաջարկեց թեյ։ Մենք նստեցինք նրա փոքրիկ հյուրասենյակում, որտեղ պատերին կախված էին հին լուսանկարներ նրա երիտասարդ օրերից, երբ նա դեռ աշխատում էր բժիշկ։ Մի լուսանկարում ես տեսա նրան կանգնած Վազգեն Սարգսյանի կողքին։ Այդ լուսանկարը, ասաց նա, արված է 1998 թվականին, երբ ես դարձա Սպարապետի անձնական բժիշկը։ Այդ օրը նա ասաց ինձ. «Բժիշկ, ես վստահում եմ քեզ իմ կյանքը», եւ ես խոստացա նրան, որ ես կանեմ ամեն ինչ, որպեսզի պահպանեմ նրան։ Բայց ես ձախողվեցի։ Նրա ձայնը դողաց, երբ նա ասաց այդ վերջին բառերը։ Ես տեսա արցունքներ նրա աչքերում։ Նա սկսեց պատմել իր պատմությունը։ Նա պատմեց, թե ինչպես նա առաջին անգամ հանդիպեց Սպարապետին, թե ինչպես նա դարձավ նրա բժիշկը, թե ինչպես նա տեսավ Սպարապետի առողջական վիճակի վատացումը տարիների ընթացքում։ Բայց ամենաշոկայինը եղավ այն, ինչ նա պատմեց հոկտեմբերի 27-ից մի քանի օր առաջ տեղի ունեցածի մասին։ Հոկտեմբերի 23-ին, ասաց նա, ես վերցրեցի արյան նմուշ Սպարապետից։ Սա էր սովորական ընթացակարգ։ Ես անում էի դա ամեն 2 շաբաթը մեկ։ Բայց երբ ես վերլուծեցի այդ նմուշը, ես գտա ինչ-որ բան, որը չպետք է լիներ այնտեղ։ Արյան մեջ կային հետքեր մի նյութի, որը ես ճանաչեցի անմիջապես։ Սա էր դանդաղ գործող թույն։ Թույն, որը աստիճանաբար քայքայում է ներքին օրգանները, բայց այնպես դանդաղ, որ մարդը չի հասկանում, թե ինչ է տեղի ունենում, մինչև չափազանց ուշ է։ Ես հարցրի նրան. «Արդյոք դուք վստահ եք, որ դա թույն էր»։ Նա նայեց ինձ այնպիսի աչքերով, որ ես երբեք չեմ մոռանա։ Ես բժիշկ եմ 45 տարի, ասաց նա։ Ես տեսել եմ ամեն տեսակի հիվանդություն, ամեն տեսակի թունավորում։ Եվ ես դեզ ասում եմ, այն, ինչ ես տեսա Սպարապետի արյան մեջ, չէր պատահական։ Սա էր դիտավորյալ, պլանավորված թունավորում։ Ինչ որ մեկը տալիս էր նրան այդ թույնը փոքր չափաբաժիններով, հավանաբար ամեն օր, հավանաբար նրա ուտելիքի կամ խմելու մեջ, եւ այդ թույնը դանդաղ սպանում էր նրան։ Ես զգացի սառը սարսուռ իմ մարմնով։ Ինչ արեցիք դուք, երբ գտաք դա, հարցրի ես։ Ես անմիջապես գնացի Սպարապետի մոտ, պատասխանեց նա։ Ես ասացի նրան ամեն ինչ։ Ես ցույց տվեցի նրան վերլուծության արդյունքները։ Եվ ես ասացի նրան. «Սպարապետ, ինչ որ մեկը փորձում է ձեզ սպանել»։ Բժիշկը դադարեց խոսել եւ խմեց իր թեյից։ Նրա ձեռքերը դողում էին։ Ինչ ասաց Սպարապետը, հարցրի ես։ Բժիշկը նայեց ինձ։ Նա ասաց. «Ես գիտեի»։ Երբ ես հարցրի. «Ինչպես դուք գիտեիք», նա պատասխանեց. «Որովհետև ես զգում եմ դա։ Ես զգում եմ, թե ինչպես իմ մարմինը դանդաղ մեռնում է, բայց ես չեմ կարող դադարեցնել հիմա։ Ես ունեմ աշխատանք, որը պետք է ավարտեմ։ Ես հարցրի. «Բայց ով է անում դա ձեզ»։ Նա պատասխանեց. «Ես գիտեմ, թե ով է, եւ շուտով ամբողջ Հայաստանը կիմանա»։ Բժիշկը կրկին դադարեց։ Ես տեսա արցունքներ, որոնք սկսեցին թափվել նրա դեմքով։ Ես փորձեցի համոզել նրան գնալ հիվանդանոց, շարունակեց նա։ Ես ասացի նրան, որ եթե մենք չմաքրենք նրա մարմինը այդ թունից, նա կմեռնի մի քանի շաբաթում, բայց նա հրաժարվեց։ Նա ասաց. «Եթե ես գնամ հիվանդանոց, նրանք կիմանան, որ ես գիտեմ, եւ եթե նրանք իմանան, որ ես գիտեմ, նրանք կփոխեն իրենց պլանը։ Ես պետք է թույլ տամ նրանց կարծել, որ ես չգիտեմ, մինչև ես պատրաստ եմ բացահայտել ամեն ինչ»։ Ես չէի կարող հավատալ այն, ինչ լսում էի։ Արդյոք դուք ասում եք, հարցրի ես, որ Սպարապետը գիտեր, որ նրան թունավորում են, բայց նա թույլ տվեց դրան շարունակվել։ Բժիշկը գլխով հաստատեց։ Այո, ասաց նա։ Նա ասաց ինձ, որ նա ունի պլան։ Նա ասաց, որ նա հավաքում է ապացույցներ, եւ նա ասաց, որ շուտով նա կբացահայտի ամեն ինչ՝ թունավորումը, կոռուպցիան, դավաճանությունը։ Նա ասաց, որ նա ունի թղթապանակ, կարմիր թղթապանակ, որտեղ նա պահում է բոլոր ապացույցները։ Եվ նա ասաց, որ հոկտեմբերի 27-ին պարլամենտում նա պատրաստվում է ամեն ինչ հրապարակել։
Ես զգացի, որ իմ սիրտը սկսեց ավելի արագ զարկել։ Բայց նա երբեք չհասավ դա անել, ասացի ես։ Բժիշկը ցածր իջեցրեց գլուխը։ Ոչ, ասաց նա։ Նրանք կանխեցին նրան։ Ես հարցրի բժշկին. Արդյոք դուք գիտեք, թե ով էր թունավորում սպարապետին։ Նա լռեց երկար ժամանակ։ Հետո նա ասաց. Ես ունեմ կասկածներ, բայց ես չունեմ ապացույցներ։ Այն, ինչ ես կարող եմ ձեզ ասել, այն է, որ թույնը պետք է տրվեր սպարապետին ամեն օր։ Սա նշանակում է, որ մարդը, ով անում էր դա, պետք է ուներ մուտք սպարապետի ի ամենօրյա կյանք։ Սա պետք է լիներ ինչ-որ մեկը, ով աշխատում էր նրա հետ մոտիկից, ինչ-որ մեկը, ում սպարապետը վստահում էր։ Ես զգացի սառը սարսուռ։ Արդյոք դուք ասում եք, որ դավաճանը եղավ ինչ-որ մեկը սպարապետի ներքին շրջանակից, հարցրի ես։ Բժիշկը գլխով հաստատեց։ Այո, ասաց նա։ Եվ ես կարծում եմ, որ սպարապետը գիտեր, թե ով է այդ մարդը։ Ես կարծում եմ, որ այդ մարդու անունը եղավ Կարմիր թղթապանակում։ Բժիշկը վեր կացավ եւ գնաց դեպի միջին գրադարականկյունում։ Նա բացեց դարակը եւ վերցրեց մի փոքրիկ տուփ։ Նա բերեց այն եւ դրեց սեղանի վրա։ Հոկտեմբերի 26-ին, ասաց նա։ Վերջին օրը, երբ ես տեսա սպարապետին կենդանի, նա տվեց ինձ այս տուփը։ Նա ասաց. Բժիշկ, եթե ինձ հետ ինչ-որ բան պատահի, ես ուզում եմ, որ դու պահես այս տուփը։ Մի բացիր այն մինչև չանցնի 30 տարի։ Եվ երբ բացես, տես այն մարդուն, ում ես վստահում եմ։ Նա գրեց մի անուն թղթի վրա եւ տվեց ինձ։ Բայց երբ ես փորձեցի գտնել այդ մարդուն հոկտեմբերի 27-ից հետո, ես պարզեցի, որ նա անհետացել էր։ Ոչ ոք չգիտեր, թե որտեղ է նա։ Այնպես որ ես պահեցի տուփը բոլոր այս տարիները։ Նա նայեց ինձ։ Այժմ անցել է 35 տարի, ասաց նա, եւ ես կարծում եմ, որ ժամանակն է բացել այն։ Նա բացեց տուփը։ Ներսում կար մի փոքրիկ ֆլեշ դրայվ եւ մի նամակ, գրված սպարապետի ձեռագրով։ Բժիշկը վերցրեց նամակը եւ կարդաց բարձր ձայնով. Եթե դարդում դուք կարդում եք այս նամակը, նշանակում է, որ ես այլևս կենդանի չեմ։ Նշանակում է, որ նրանք հասան ինձ, նախքան ես կարողացա բացահայտել ճշմարտությունը։ Բայց ճշմարտությունը չի մեռնում ինձ հետ։ Այս ֆլեշ դրայվում են բոլոր ապացույցները, փաստաթղթեր, ձայնագրություններ, լուսանկարներ։ Այստեղ են անունները այն մարդկանց, ովքեր դավաճանել են Հայաստանին։ Այստեղ են ապացույցները նրանց հանցագործությունների մասին։ Եվ այստեղ է ճշմարտությունը այն մասին, թե ինչ իրականում տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ին։ Ես խնդրում եմ ձեզ, հրապարակեք այս ապացույցները։ Թույլ մի տվեք, որ իմ մահը լինի զուր։ Թույլ մի տվեք, որ դավաճանները շարունակեն ապրել առանց պատիժի։ Հայաստանը արժանի է ճշմարտության։ Հայ ժողովուրդը արժանի է ճշմարտության։ Վազգեն Սարգսյան, հոկտեմբերի 26, 1999։ Բժիշկը ավարտեց կարդալը եւ նայեց ինձ։ Այժմ դուք գիտեք, ասաց նա։ Այժմ դուք ունեք ապացույցները։ Հարցը այն է, ինչ պատրաստվում եք անել դրանց հետ։ Ես նայեցի ֆլեշ դրայվին սեղանի վրա։ Այս փոքրիկ սարքը պարունակում էր ճշմարտությունը, որը Հայաստանը սպասել էր 35 տարի։ Այս փոքրիկ սարքը կարող էր փոխել ամեն ինչ։ Բայց արդյոք ես պատրաստ էի դիմակայել հետևանքներին։ Արդյոք Հայաստանը պատրաստ էր լսել ճշմարտությունը։ Ես վերցրեցի ֆլեշ դրայվը եւ դրեցի իմ գրպանում։ Ես պատրաստվում եմ անել այն, ինչ սպարապետը ուզում էր, ասացի ես։ Ես պատրաստվում եմ հրապարակել ճշմարտությունը։ Բժիշկը ժպտաց, տխուր, բայց հույսով լի ժպիտ։ Լավ, ասաց նա, բայց եղեք զգույշ։ Այն մարդիկ, ովքեր սպանեցին սպարապետին, դեռ կենդանի են, եւ նրանք չեն ուզում, որ այս ճշմարտությունը հրապարակվի։ Երբ ես հեռացա բժշկի տնից, ես անմիջապես գնացի տուն եւ միացրեցի ֆլեշ դրայվը իմ համակարգչին։ Այն, ինչ ես տեսա, փոխեց ամեն ինչ, ինչ ես կարծում էի, որ գիտեմ հոկտեմբերի 27-ի մասին։ Ֆլեշ դրայվում կային հարյուրներով փաստաթղթեր, բանկային փոխանցումներ, գաղտնի համաձայնագրեր, հեռախոսային զրույցների ձայնագրություններ։ Կային լուսանկարներ գերգաղտնի հանդիպումների, լուսանկարներ փողի փոխանակման, լուսանկարներ մարդկանց, ովքեր չպետք է լինեին միասին։ Եվ կար մի տեքստային ֆայլ, որը սպարապետը գրել էր իր սեփական ձեռքով, որտեղ նա բացատրում էր ամեն ինչ։ Ես սկսեցի կարդալ այդ ֆայլը, եւ ես չկարողացա դադարեցնել մինչև չավարտեցի։ Ֆայլում սպարապետը պատմում էր պատմություն դավաճանության, կոռուպցիայի եւ իշխանության համար պայքարի։ Նա պատմում էր, թե ինչպես է նա 1998 թվականից սկսել նկատել տարօրինակ բաներ կառավարությունում, որոշումներ, որոնք չէին իմաստ ունենում, պայմանագրեր, որոնք տրվում էին ընկերություններին առանց մրցույթի, փող, որը անհետանում էր պետական բյուջեից առանց բացատրության։
Նա սկսեց հետազոտել, եւ այն, ինչ նա գտավ, նրան ցնցեց։ Նա գտավ ամբողջ ցանց մարդկանց, ովքեր աշխատում էին միասին գողանալու պետական գումարներ։ Այդ ցանցը ներառում էր նախարարներ, գեներալներ, բիզնեսմեններ, նույնիսկ օտարերկրյա դիվանագետներ։ Եվ այդ ցանցի կենտրոնում կանգնած էր մի մարդ, ում սպարապետը վստահում էր, մարդ, ում նա համարում էր իր ընկեր։ Սպարապետը չգրեց այդ մարդու անունը ֆայլում, նա միայն գրեց Դավաճանը։ Բայց նա տվեց բավականաչափ մանրամասներ, որպեսզի ես կարողանամ հասկանալ, թե ով է այդ մարդը։ Նա գրեց, որ այդ մարդը աշխատում էր կառավարությունում բարձր պաշտոնում, որ նա ուներ մուտք բոլոր գաղտնի տեղեկություններին, որ նա ներկա էր բոլոր կարևոր հանդիպումներին, եւ որ նա օգտագործում էր իր դիրքը օգնելու իր ընկերներին հարստանալ պետական գումարների հաշվին։ Սպարապետը գրեց, որ նա սկսել է հավաքել ապացույցներ այդ մարդու դեմ 1998 թվականից։ Նա գրեց, որ նա ձայնագրել է նրանց զրույցները, լուսանկարել է նրանց հանդիպումները, պատճենել է նրանց փաստաթղթերը։ Եվ նա գրեց, որ նա պատրաստվում էր բացահայտել ամեն ինչ հոկտեմբերի 27-ին։ Բայց հետո ինչ-որ բան փոխվեց։ Սպարապետը գրեց, որ հոկտեմբերի սկզբին նա սկսեց զգալ, որ ինչ-որ բան սխալ է իր մարմնի հետ։ Նա գրեց, որ նա սկսեց ունենալ տարօրինակ ախտանիշներ, գլխացավ, սրտխառնոց, թուլություն։ Նա գրեց, որ նրա բժիշկը գտավ թույն նրա արյան մեջ։ Եվ նա գրեց, որ նա հասկացավ, Դավաճանը փորձում է նրան սպանել։ Բայց Սպարապետը որոշեց չդադարեցնել։ Նա գրեց. Ես գիտեմ, որ նրանք փորձում են ինձ սպանել, բայց ես չեմ կարող դադարեցնել հիմա։ Եթե ես դադարեցնեմ, նրանք կհասկանան, որ ես գիտեմ, եւ նրանք կփոխեն իրենց պլանը։ Ես պետք է շարունակեմ, մինչև ես պատրաստ եմ բացահայտել ամեն ինչ։ Եթե ես մեռնեմ նախքան դա անելը, ապա գոնե այս ապացույցները կմնան։ Եվ ինչ որ մեկը, ինչ որ օր, կգտնի դրանք եւ կհրապարակի ճշմարտությունը։ Ես ավարտեցի կարդալ ֆայլը արցունքներով աչքերիս մեջ։ Սպարապետը գիտեր, որ նա մեռնելու է։ Նա գիտեր, որ Դավաճանը պատրաստվում է նրան սպանել։ Բայց նա ընտրեց մնալ եւ պայքարել, որովհետեւ նա հավատում էր, որ ճշմարտությունը ավելի կարեւոր է, քան նրա սեփական կյանքը։ Ես նայեցի այլ ֆայլերին ֆլեշ դրայվում։ Կային տասնյակ ձայնագրություններ զրույցների, որտեղ Դավաճանը եւ նրա ընկերները քննարկում էին, թե ինչպես բաժանել պետական պայմանագրերը, ինչպես թաքցնել փողը օֆշորային հաշիվներում, ինչպես վճարել կաշակ պաշտոնյաներին։ Կային լուսանկարներ գաղտնի հանդիպումների ռեստորաններում, հյուրանոցներում, անտառներում։ Եվ կային բանկային փաստաթղթեր, որոնք ցույց էին տալիս միլիոնավոր դոլարների փոխանցումներ Հայաստանից դեպի արտերկրյա բանկեր։ Բայց ամենաշոկայինը եղավ վերջին ֆայլը։ Սա էր վիդեո, որը Սպարապետը ձայնագրել էր հոկտեմբերի 26-ին, 1 օր մինչև իր մահը։ Ես սեղմեցի play եւ էկրանին հայտնվեց Սպարապետի դեմքը։ Նա նստած էր իր աշխատասենյակում, նայելով ուղղակի տեսախցիկին։ Նրա դեմքը հոգնած էր, բայց նրա աչքերը հաստատ էին։ Նա սկսեց խոսել. Եթե դուք դիտում եք այս վիդեոն, նշանակում է, որ ես այլևս կենդանի չեմ։ Նշանակում է, որ նրանք հասան ինձ։ Բայց նախքան ես մեռնեմ, ես ուզում եմ, որ հայ ժողովուրդը իմանա ճշմարտությունը։ Ես ուզում եմ, որ դուք իմանաք, թե ինչ իրականում տեղի ունեցավ այս երկրում վերջին տարիներին։ Ես ուզում եմ, որ դուք իմանաք, թե ովքեր են իրական Դավաճանները։ Սպարապետը շարունակեց խոսել մոտավորապես 15 րոպե։ Նա անվանեց անուններ, նա ցույց տվեց փաստաթղթեր։ Նա բացատրեց, թե ինչպես է ամբողջ համակարգը աշխատում։ Եվ նա բացատրեց, թե ինչու նա որոշեց պայքարել մինչև վերջ։ Ես գիտեմ, որ ես մեռնելու եմ, ասաց նա վիդեոյի վերջում։ Ես գիտեմ, որ նրանք չեն թողնի ինձ ապրել, որպեսզի բացահայտեմ այս ճշմարտությունը։ Բայց ես չեմ վախենում մահից։ Ես վախենում եմ միայն մի բանից, որ իմ մահը լինի զուր, որ Դավաճանները շարունակեն ապրել առանց պատիժի, որ Հայաստանը շարունակի տառապել նրանց ձեռքերից։ Այդ պատճառով ես ձայնագրում եմ այս վիդեոն։ Այդ պատճառով ես թողնում եմ այս ապացույցները։ Ես խնդրում եմ ձեզ, մի թողեք, որ իմ մահը լինի զուր։ Պայքարեք ճշմարտության համար, պայքարեք արդարության համար, պայքարեք Հայաստանի համար։ Վիդեոն ավարտվեց։ Ես նստեցի լռության մեջ երկար ժամանակ, փորձելով մարսել այն ամենը, ինչ ես տեսել եւ լսել էի։ Սպարապետը թողել էր ինձ ամենակարևոր պարտականությունը՝ հրապարակել ճշմարտությունը։ Բայց արդյոք ես պատրաստ էի դրան։ Արդյոք ես պատրաստ էի դիմակայել այն մարդկանց, ովքեր սպանեցին Սպարապետին։ Արդյոք ես պատրաստ էի ռիսկի ենթարկել իմ սեփական կյանքը։ Ես նայեցի էկրանին, որտեղ դեռ երևում էր Սպարապետի վերջին պատկերը, եւ ես գիտեի պատասխանը։ Ժայո, ես պատրաստ էի։ Որովհետև Սպարապետը ճիշտ էր։
Հայաստանը արժանի է ճշմարտության։ Հայ ժողովուրդը արժանի է ճշմարտության։ Եվ ես պատրաստվում էի տալ նրանց այդ ճշմարտությունը, անկախ հետևանքներից։ Բայց մի հարց դեռ մնում է անպատասխան։ Ո՞վ է դավաճանը։ Ո՞վ է այն մարդը, ով կազմակերպեց սպալապետի սպանությունը։ Ո՞վ է այն մարդը, ով դեռ ազատ է, դեռ հզոր է, դեռ շարունակում է վնասել Հայաստանին։ Սպալապետը թողել է բավականաչափ հուշումներ, որպիսի ես կարողանամ պարզել։ Եվ շուտով, շատ շուտով, ամբողջ Հայաստանը կիմանա այդ անունը։ Շուտով արդարությունը կհաղթի։ Շուտով սպալապետի զոհողությունը չի լինի զուր։ Բայց մինչ այդ Ես ունեմ մի հարց ձեզ համար։ Արդյոք դուք պատրաստ եք լսել ճշմարտությունը։ Արդյոք դուք պատրաստ եք իմանալ, թե ովքեր են իրական դավաճանները։ Արդյոք դուք պատրաստ եք պայքարել արդարության համար։ 35 տարի անց, երբ ես վերջապես համարձակվեցի հրապարակել սպալապետի վիդեոն, ես ստացա անանուն հեռախոսազանգ։ Ձայնը եղավ ծեր, դողացող, բայց խոսքերը հստակ ու սառը։ Դուք չգիտեք, թե ինչի մեջ եք խառնվում, ասաց ձայնը։ Դուք չգիտեք, թե որքան խորն է գնում այս պատմությունը։ Եթե ուզում եք իմանալ ամբողջ ճշմարտությունը, եկեք վաղը կեսգիշերին հին զինվորական հոսպիտալ, այն շենքը, որը լքված է տասնամյակներ։ Եկեք միայն եւ բերեք սպալապետի ֆլեշ դրայվը։ Զանգը անջատվեց նախքան ես կարողանայի հարցնել, ով է խոսում։ Բայց ես գիտեի, որ ես պետք է գնամ, որովհետև այդ ձայնում ես լսեցի ինչ-որ բան, որը ինձ ասաց. այս մարդը գիտեր ճշմարտությունը։ Այս մարդը եղել է այնտեղ։ Այս մարդը տեսել է ամեն ինչ։ Բայց արդյոք դա ծուղակ էր։ Արդյոք նրանք ուզում էին ոչնչացնել ինձ եւ ապացույցները միասին։ Արդյոք ես պատրաստ էի ռիսկի ենթարկել ամեն ինչ վերջին պատասխանների համար։ Հաջորդ գիշեր, ժամը 11:45-ին, ես կանգնած էի հին զինվորական հոսպիտալի դիմաց։ Շենքը եղել է լքված 1990-ական թվականների վերջից, երբ բանակը տեղափոխվել է նոր բազա։ Պատուհանները կոտրված էին, դռները կախված էին կիսաբաց, պատերը ծածկված էին գրաֆիտիներով, բայց ամենավախեցնողը եղավ լռությունը։ Ոչ մի ձայն, ոչ մի շարժում, ոչ մի լույս։ Ես վերցրեցի իմ լապտերը եւ մտա ներս։ Միջանցքները եղան մութ եւ խոնավ, հատակը ծածկված էր կոտրված ապակիով եւ հին բժշկական սարքավորումներով։ Ես քայլեցի դանդաղ, ուշադիր, լսելով յուրաքանչյուր ձայնի։ Հետո ես լսեցի այն, քայլեր, գալիս երկրորդ հարկից։ Ես բարձրացա աստիճաններով, սիրտս զարկում էր այնքան բարձր, որ ես վախենում էի, որ ամբողջ շենքը կլսի։ Երկրորդ հարկում, վերջին սենյակում, Ես տեսա նրան։ մի ծեր մարդ, նստած հին անկողնի վրա, շրջապատված մոմերով, որոնք տալիս էին միակ լույսը։ Նրա դեմքը եղավ կիսով չափ ստվերների մեջ, բայց ես կարողացա տեսնել նրա աչքերը, աչքեր, որոնք տեսել էին չափազանց շատ, աչքեր, որոնք կրում էին չափազանց ծանր բեռ։ Դուք եկաք, ասաց նա։ Նրա ձայնը եղավ նույնը, որը ես լսել էի հեռախոսով։ Ես գիտեի, որ դուք կգաք, որովհետև դուք նման եք նրան։ Դուք նման եք սպալապետին։ Դուք չեք կարող թողնել անարդարությունը առանց պատասխանի։ Ես մոտեցա նրան դանդաղ։ Ո՞վ եք դուք, հարցրի ես։ Նա ժպտաց, տխուր, հոգնած ժպիտ։ Ես եմ այն մարդը, ով պետք է պաշտպաներ սպալապետին, ասաց նա։ Ես եմ այն մարդը, ով ձախողվեց։ Նա ասաց ինձ իր անունը եւ ես սառեցի։ Սա էր մարդ, ում անունը ես տեսել էի սպալապետի փաստաթղթերում։ Սա էր մարդ, ով եղել է անվտանգության ծառայության բարձրաստիճան սպա 1999 թվականին։ Սա էր մարդ, ով պատասխանատու էր սպալապետի անվտանգության համար։ Բայց ձեզ ասացին, որ դուք մահացել եք, ասացի ես։ Ձեզ ասացին, Որ դուք ինքնասպան եք եղել հոկտեմբերի 28-ին։ Նա գլխով հաստատեց։ Այո, ասաց նա։ Նրանք ուզում էին, որ բոլորը կարծեն, որ ես մեռած եմ, որովհետև ես գիտեի չափազանց շատ, որովհետև ես տեսել էի չափազանց շատ։ Նրանք տվեցին ինձ ընտրություն, կամ անհետանալ եւ երբեք չխոսել, կամ իրականում մեռնել։ Ես ընտրեցի անհետանալ։ Ես ապրել եմ թաքնված 35 տարի, բայց այժմ, երբ ես տեսա, որ դուք պատրաստվում եք հրապարակել ճշմարտությունը, ես գիտեի, որ ես պետք է խոսեմ։ Ես պարտական եմ սպալապետին։ Նա սկսեց պատմել իր պատմությունը։ Նա պատմեց, թե ինչպես է նա եղել սպալապետի անվտանգության պետը 1998 թվականից։ Նա պատմեց, թե ինչպես է նա սիրել սպալապետին ինչպես եղբորը։ Նա պատմեց, թե ինչպես է նա երդվել պաշտպանել նրան իր կյանքի գնով։ Բայց հետո, հոկտեմբերի սկզբին նա սկսեց նկատել տարօրինակ բաներ։ Հրամաններ, որոնք գալիս էին վերևից, բայց որոնք չէին իմաստ ունենում։ Փոփոխություններ անվտանգության ռեժիմում, որոնք թուլացնում էին պաշտպանությունը։ Մարդիկ, ում նա չէր վստահում, ովքեր ստանում էին մուտք սպալապետի շրջապատ։
Ես փորձեցի զգուշացնել սպարապետին, ասաց նա։ Ես ասացի նրան, սպարապետ, ինչ որ բան սխալ է, ինչ որ մեկը պլանավորում է ինչ որ բան, բայց նա ասաց ինձ. ես գիտեմ, ես միշտ գիտել եմ, եւ ես պատրաստ եմ։ Հոկտեմբերի 26-ին, մեկ օր մինչև ողբերգությունը, այդ մարդը ստացավ հրաման իր վերադասից, հրաման, որը նրան ցնցեց։ Նրան ասացին, որ հոկտեմբերի 27-ին, երբ սպարապետը կգնա պարլամենտ, նա չպետք է ուղեկցի նրան։ Նրան ասացին, որ մեկ այլ թիմ կպատասխանատու լինի անվտանգության համար այդ օրը։ Ես անմիջապես հասկացա, որ ինչ որ բան շատ սխալ էր, ասաց նա։ Ես գնացի սպարապետի մոտ եւ ասացի նրան։ Նա միայն նայեց ինձ եւ ասաց. դա նրանց պլանն է։ Նրանք ուզում են հեռացնել քեզ, որպեսզի նրանք կարողանան անել այն, ինչ նրանք պլանավորել են։ Բայց մի անհանգստացիր, ես ունեմ իմ սեփական պլանը։ Բայց սպարապետի պլանը երբեք չաշխատեց, որովհետև նրանք եղան ավելի արագ, ավելի անգութ, ավելի պատրաստված, քան նա կարծում էր։ Հոկտեմբերի 27-ի առավոտյան այդ մարդը փորձեց գնալ պարլամենտ, անտեսելով հրամանը։ Բայց երբ նա հասավ շենք, նրան կանգնեցրին դռան մոտ։ Երկու զինված մարդիկ, ում նա չէր ճանաչում, ասացին նրան. դուք չեք կարող մտնել, հրաման է վերևից։ Նա փորձեց պայքարել, բայց նրանք ավելի շատ էին։ Նրանք տարան նրան հեռու, դեպի մի ավտոմեքենա, որը սպասում էր անկյունում։ Նրանք տարան նրան դեպի մի լքված շենք քաղաքից դուրս, եւ այնտեղ նրանք ասացին նրան ճշմարտությունը։ Նրանք ասացին ինձ, որ սպարապետը պատրաստվում է մեռնել այդ օրը, ասաց նա։ Նրանք ասացին ինձ, որ դա արդեն որոշված է, եւ նրանք ասացին ինձ, որ եթե ես ուզում եմ ապրել, ես պետք է լռեմ, ես պետք է անհետանամ։ Ես պետք է երբեք չխոսեմ այն մասին, ինչ ես գիտեմ։ Նա լաց եղավ, երբ նա պատմեց այս մասը։ Ես եղբայր էի, ասաց նա։ Ես ընտրեցի իմ կյանքը սպարապետի կյանքի փոխարեն, եւ ես ապրել եմ այդ ամոթի հետ յուրաքանչյուր օր 35 տարի։ Ես նստեցի նրա կողքին լռության մեջ։ Ես չգիտեի, թե ինչ ասել։ Ես չգիտեի, թե ինչպես մխիթարել մարդուն, ով կրում էր այդպիսի բեռ։ Հետո նա խոսեց կրկին. բայց ես կարող եմ ձեզ ասել ինչ-որ բան, որը ոչ ոք այլ չգիտե, ասաց նա։ Ես կարող եմ ձեզ ասել, թե ով էր դավաճանը։ Ես կարող եմ ձեզ ասել, թե ով կազմակերպեց սպարապետի սպանությունը։ Նա վերցրեց մի հին ծրար իր գրպանից եւ տվեց ինձ։ Այստեղ է լուսանկարը, ասաց նա։ Լուսանկար, որը ես արել եմ հոկտեմբերի 20-ին, երբ ես տեսա գաղտնի հանդիպում։ Այս լուսանկարում դուք կտեսնեք դավաճանին, հանդիպում օտարերկրյա մարդու հետ, ստանում փող, ստանում հրահանգներ։ Այս լուսանկարը ապացույց է։ Այս լուսանկարը ճշմարտություն է։ Ես բացեցի ծրարը դողացող ձեռքերով։ Ներսում կար մի հին լուսանկար, մի փոքր մշուշոտ, բայց բավականաչափ հստակ, որպեսզի տեսնեմ դեմքերը։ Եվ այն, ինչ ես տեսա, ինձ ցնցեց։ Լուսանկարում կային երկու մարդիկ, նստած ռեստորանի սեղանի շուրջ, խոսում ցածր ձայնով, փոխանակում ծրար։ Առաջին մարդը եղավ օտարերկրյա, ես չէի ճանաչում նրան, բայց երկրորդ մարդը եղավ ինչ-որ մեկը, ում ես ճանաչում էի շատ լավ։ Ինչ-որ մեկը, ով դեռ կենթանի է այսօր։ Ինչ-որ մեկը, ով դեռ իշխանության մեջ է։ Ինչ-որ մեկը, ում անունը բոլորը գիտեն Հայաստանում։ Այժմ դուք գիտեք, ասաց ծերունին։ Այժմ դուք ունեք ապացույցը։ Հարցը այն է, ինչ պատրաստվում եք անել դրա հետ։ Երբ ես հեռացա հին զինվորական հոսպիտալից այդ գիշերը, ես ուներ երկու բան իմ գրպանում. սպարապետի ֆլեշ դրայվը եւ լուսանկարը, որը ապացուցում էր դավաճանի ինքնությունը։ Ես գիտեի, որ այժմ ես ունեմ ամեն ինչ, ինչ պետք է հրապարակել ճշմարտությունը։ Բայց ես նաեւ գիտեի, որ հենց որ ես հրապարակեմ այս ապացույցները, իմ կյանքը երբեք չի լինի նույնը։ Դավաճանը եւ նրա ընկերները կանեն ամեն ինչ, որպեսզի կանգնեցնեն ինձ։ Նրանք կփորձեն կոմպրոմետացնել ինձ, կսպառնան ինձ, գուցե նույնիսկ կփորձեն սպանել ինձ։ Բայց ես հիշեցի սպարապետի բառերը նրա վերջին վիդեոյում. Ես չեմ վախենում մահից։ Ես վախենում եմ միայն մի բանից, որ իմ մահը լինի զուր։ Եվ ես որոշեցի, որ ես չեմ թողնի, որ սպարապետի զոհողությունը լինի զուր։ Ես պատրաստում էի պայքարել մինչև վերջ։ Հաջորդ օրը ես սկսեցի պատրաստվել հրապարակման համար։ Ես պատճենեցի բոլոր ֆայլերը ֆլեշ դրայվից եւ ուղարկեցի դրանք 10 տարբեր մարդկանց՝ լրագրողներ, իրավաբաններ, ակտիվիստներ, մարդիկ, ում ես վստահում էի։ Ես ասացի նրանց. եթե ինձ հետ ինչ-որ բան պատահի, հրապարակեք այս ֆայլերը անմիջապես։ Ես սկանավորեցի լուսանկարը եւ ուղարկեցի այն նաեւ։ Ես ստեղծեցի պահուստային պատճեններ ամեն տեղ, ամպային սերվերներում, արտերկրյա սերվերներում, նույնիսկ հին ֆլեշ դրայվներում, որոնք ես թաքցրեցի տարբեր տեղերում։
Ես ուզում էի վստահ լինել, որ նույնիսկ եթե նրանք ոչնչացնեն ինձ, ճշմարտությունը կապրի։ Եվ հետո, երբ ես պատրաստ էի, ես սկսեցի հրապարակումը։ Առաջին բանը, որը ես արեցի, եղավ վերբեռնել Սպարապետի վիդեոն ինտերնետ։ Ես վերբեռնեցի այն 10 տարբեր պլատֆորմների վրա միաժամանակ՝ YouTube, Facebook, տեղական լրատվական կայքեր, միջազգային պլատֆորմներ։ Ես գիտեի, որ նրանք կփորձեն ջնջել այն, բայց եթե ես վերբեռնեմ այն բազմաթիվ տեղերում միաժամանակ, նրանք չեն կարողանա ջնջել բոլորը բավականաչափ արագ։ Եվ ես ճիշտ էի։ Մի քանի ժամվա ընթացքում վիդեոն տեսավ 100,000 մարդ։ Մի քանի օրվա ընթացքում 1 միլիոն։ Մի շաբաթվա ընթացքում 10 միլիոն։ Ամբողջ Հայաստանը խոսում էր այդ մասին, ամբողջ աշխարհը խոսում էր այդ մասին։ Սպարապետի ձայնը, որը լռեցվել էր 35 տարի, վերջապես լսվում էր։ Բայց վիդեոն միայն սկիզբն էր։ Հաջորդը ես սկսեցի հրապարակել փաստաթղթերը։ Ամեն օր ես հրապարակում էի նոր փաստաթղթեր, բանկային փոխանցումներ, գաղտնի համաձայնագրեր, ձայնագրություններ զրույցների։ Ամեն օր ես բացահայտում էի նոր անուններ, նոր հանցագործություններ, նոր դավաճանություններ։ Եվ ամեն օր ավելի շատ մարդիկ էին միանում պահանջելու արդարություն։ Մարդիկ սկսեցին ելնել փողոցներ։ Մարդիկ սկսեցին պահանջել քննություններ։ Մարդիկ սկսեցին պահանջել, որ դավաճանը եւ նրա ընկերները պատասխան տան իրենց արարքների համար։ Իշխանությունները փորձեցին անտեսել պահանջները։ Նրանք փորձեցին ասել, որ փաստաթղթերը կեղծ են։ Նրանք փորձեցին ասել, որ ես սուտ եմ ասում։ Բայց չափազանց ուշ էր։ Ապացույցները չափազանց ուժեղ էին։ Ճշմարտությունը չափազանց հստակ էր։ Եվ հետո 3 շաբաթ անց հրապարակումից տեղի ունեցավ ինչ-որ բան, որը ես երբեք չէի սպասում։ Դավաճանը հրաժարական տվեց իր պաշտոնից։ Նա հայտարարեց, որ նա հեռանում է քաղաքականությունից առողջական պատճառներով։ Բայց բոլորը գիտեին իրական պատճառը։ Նա հեռանում էր, որովհետև նա չէր կարող այլևս դիմակայել ճնշմանը։ Նա հեռանում էր, որովհետև նա գիտեր, որ եթե նա մնա, նա կգնա բանտ։ Բայց նրա հրաժարականը բավարար չէր։ Մարդիկ ուզում էին ավելին։ Մարդիկ ուզում էին արդարություն։ Մարդիկ ուզում էին, որ նա դատվի իր հանցագործությունների համար։ Եվ դա է այն, ինչ տեղի ունեցավ։ 2 ամիս անց հրապարակումից դատախազությունը սկսեց քրեական գործ դավաճանի եւ նրա ընկերների դեմ։ Նրանք մեղադրվեցին կոռուպցիայի, դավաճանության, նույնիսկ մարդկանց կյանքերի վտանգի մեջ դնելու համար։ Դատական գործընթացը տևեց 18 ամիս։ 18 ամիս, որի ընթացքում ամբողջ Հայաստանը հետևում էր յուրաքանչյուր նիստի։ 18 ամիս, որի ընթացքում վկաները պատմում էին իրենց պատմությունները, փորձագետները վերլուծում էին ապացույցները, իրավաբանները վիճում էին իրենց դիրքերը։ Եվ վերջապես, 2 տարի անց այն օրվանից, երբ ես առաջին անգամ տեսա Սպարապետի վիդեոն, դատավորը կարդաց վճիռը։ Մեղավոր։ Դավաճանը եւ նրա 5 ամենամոտ ընկերները մեղավոր էին ճանաչվել բոլոր մեղադրանքներով։ Նրանք դատապարտվեցին երկար ժամկետով բանտարկության։ Արդարությունը վերջապես հաղթեց։ Սպարապետի զոհողությունը վերջապես չէր զուր։ Այսօր, երբ ես գրում եմ այս վերջին բառերը, ես նստած եմ Սպարապետի գերեզմանի մոտ։ Սա է հանգիստ տեղ, հեռու քաղաքի աղմուկից, շրջապատված ծառերով եւ լռությամբ։ Ես բերել եմ ծաղիկներ, կարմիր վարդեր, Սպարապետի սիրելի ծաղիկները։ Ես դրել եմ դրանք գերեզմանի վրա եւ նստել եմ այնտեղ երկար ժամանակ, մտածելով այն ամենի մասին, ինչ տեղի ունեցավ։ Ես մտածում եմ Սպարապետի մասին, մարդու, ով զոհեց իր կյանքը իր երկրի համար։ Ես մտածում եմ բոլոր այն մարդկանց մասին, ովքեր օգնեցին ինձ բացահայտել ճշմարտությունը, բժիշկը, արխիվի պետը, անվտանգության սպան։ Ես մտածում եմ բոլոր այն մարդկանց մասին, ովքեր պայքարեցին արդարության համար, լրագրողները, ակտիվիստները, պարզապես սովորական քաղաքացիները, ովքեր ելան փողոցներ։ Բայց ես նաև մտածում եմ այն մասին, ինչ դեռ մնում է անելու, որովհետև թեև դավաճանը եւ նրա ընկերները բանտում են, համակարգը, որը թույլ տվեց նրանց անել այն, ինչ նրանք արեցին, դեռ գոյություն ունի։ Կոռուպցիան դեռ գոյություն ունի, անարդարությունը դեռ գոյություն ունի։ Եվ մինչև մենք չփոխենք այդ համակարգը, մինչև մենք չստեղծենք իրական արդարություն, իրական թափանցիկություն, իրական պատասխանատվություն, Սպարապետի պայքարը չի ավարտվի։ Նրա պայքարը շարունակվում է մեր միջոցով։ Նրա պայքարը շարունակվում է յուրաքանչյուր անգամ, երբ մենք ասում ենք ոչ կոռուպցիային։ Յուրաքանչյուր անգամ, երբ մենք պահանջում ենք ճշմարտություն։ Յուրաքանչյուր անգամ, երբ մենք պայքարում ենք արդարության համար։ Ես վեր եմ կենում գերեզմանից եւ նայում եմ Սպարապետի անվանը, փորագրված քարի վրա։ Վազգեն Զավենի Սարգսյան 1959 1999 40 տարի կյանք։ Բայց ինչ կյանք։ Կյանք, որը փոխեց պատմությունը, կյանք, որը ոգեշնչեց միլիոնները, կյանք, որը ցույց տվեց, որ մի մարդ կարող է փոխություն ստեղծել,
նույնիսկ եթե այդ փոխությունը գալիս է մեծ գնով։ Ես շրջվում եմ հեռանալու, բայց հետո ես լսում եմ ինչ-որ բան։ Ձայներ գալիս ճանապարհից։ Ես նայում եմ եւ տեսնում եմ խումբ մարդկանց մոտենում գերեզմանին։ Նրանք բերում են ծաղիկներ, մոմեր, լուսանկարներ։ Նրանք եկել են հարգանք տալու սպարապետին։ Նրանք եկել են հիշելու նրան։ Եվ ես հասկանում եմ, սպարապետը երբեք չի մեռնի, քանի դեռ կան մարդիկ, ովքեր հիշում են նրան, ովքեր շարունակում են նրա պայքարը։ Բայց մի հարց դեռ մնում է։ Մի հարց, որը երբեք չի ունենա վերջնական պատասխան։ Արդյոք սպարապետը գիտեր, որ նրա զոհողությունը կբերի այս արդյունքին։ Արդյոք նա գիտեր, որ նրա մահը կդառնա սկիզբ մի շարժման, որը կփոխի Հայաստանը։ Արդյոք նա գիտեր, որ 35 տարի անց նրա ձայնը դեռ կլսվի, նրա ճշմարտությունը դեռ կապրի։ Ես կարծում եմ, որ նա գիտեր։ Ես կարծում եմ, որ նա հասկանում էր, որ իրական փոփոխությունը երբեմն պահանջում է վերջնական զոհողություն։ Եվ նա պատրաստ էր կատարել այդ զոհողությունը, որովհետև նա սիրում էր իր երկիրը ավելի, քան իր սեփական կյանքը։ Սա է սպարապետի ժառանգությունը։ Ոչ թե իշխանությունը, որը նա ուներ, ոչ թե պաշտոնները, որոնք նա զբաղեցրեց, այլ սերը, որը նա ցույց տվեց իր երկրի նկատմամբ։ Համարձակությունը, որը նա ցույց տվեց դիմակայելով անարդարությանը, եւ հավատը, որը նա ուներ, որ ճշմարտությունը վերջապես կհաղթի։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք հետևել եք այս ողբերգական պատմությանը մինչև վերջ, գրեք մեկնաբանություններում, թե որ քաղաքից եք։ Մեզ համար կարևոր է իմանալ, թե որտեղ է Վազգեն Սարգսյանը դեռ հիշվում։ Եվ բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի չկորցնեք ճշմարտությունը պատմության կուռքերի մասին։